Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, ինչպես վստահաբար տեղյակ եք, կառավարությունը որոշում է ընդունել Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված արտակարգ դրության ժամկետը երկարաձգելու, և կառավարության 2020 թվականի մարտի 16-ի թիվ 298 որոշման մեջ լրացումներ կատարելու մասին և ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն արտակարգ դրություն հայտարարվելու ժամկետը երկարաձգելու դեպքում իրավունքի ուժով անհապաղ գումարվում է ազգային ժողովի հատուկ նիստ։ Եվ այսպես խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Գրանցված պատգամավոր է ներկա նիստերի դահլիճում, քվորում կա, կարող ենք սկսել աշխատանքները, և հիմնական զեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում փոխվարչապետ Պարեթ Տիգրան Ավինյանին։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովի հատուկ նիստում հերթական անգամ քննարկում ենք Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրությունը երկարաձգելու հարցը, որի մասին կառավարությունն այսօրվա նիստում ընդունել է համապատասխան որոշում։ Որոշման համաձայն արտակարգ դրությունը շարունակում է գործել Հայաստանի ողջ տարածքում մինչև սույն թվականի օգոստոսի 12-ը ժամը 17:00-ին։ Նախև առաջ ցանկանում եմ անդրադառնալ մեր երկրի սահմանին տեղի ունեցող վերջին իրադարձություններին։ Հայաստանի հյուսիս-արևելյան սահմանին Երևանից Ադրբեջանի սադրանքները և դիվերսիաները դիտարկում ենք որպես անթույլատրելի արկածախնդրություն, հատկապես ամբողջ աշխարհում մոլեգնող համավարակի պայմաններում։ Ողջ միջազգային հանրության համար ցանկանում եմ այս ամբիոնից կրկին լսելի դարձնել և վերահաստատել մեր պաշտոնական դիրքորոշումն առայն, որ Ադրբեջանի իշխանությունն է լիարժեք կրում նման գործողությունների արդյունքում ադրբեջանական կորուստների, տարածաշրջանային հնարավոր լարվածության և անկայունության առաջացման ողջ պատասխանատվությունը։ Միաժամանակ արձանագրենք, որ հայկական բանակն ամենայն արեստավարժությամբ, պատվախնդրությամբ և նվիրումով իրականացնում է իր առջև դրված խնդիրները, արժանի հակահարված տալով հակառակորդի սադրիչ գործողություններին։ Ցանկանում եմ զորակցությունս հայտնել մեր զինվորներին և սպաներին, որոնք հերթական անգամ իցույց են դնում մեր ռազմական ուժն ու լիակատար պատրաստվածությունը։ Այս ամենին զուգահեռ կոչ եմ անում մեր հանրությանը առավելագույն պատասխանատվություն դրսևորել, հաշվի առնելով նաև տեղեկատվական դաշտում մղվող պատերազմը, ապավինել և տարածել բացառապես պաշտոնական տեղեկատվություն, այսպիսով զորակցելով հայոց բանակին։ Վերադառնալով արտակարգ դրության երկարաձգմանը, միանգամից պետք է ասեմ, որ արդեն 4-րդ անգամ արտակարգ դրության երկարացումը բոլորիս համար պետք է ավելի մեծ զգոնության և լրջության ազդակ լինի։ Մեր հավաքական վարքագիծը լրացուցիչ անգամ գնահատելու և համարժեք եզրակացություններ անելու առիթ դառնա։ Երկրում արտակարգ դրության համար հիմք հանդիսացող ռիսկերը չեզոքացված չեն։ Ներկա դրությամբ համավարակի հետ կապված իրավիճակը մնում է մտահոգիչ, սակայն նաև կառավարելի առողջապահական սպասարկման տեսանկյունից։ Միաժամանակ առանց արտակարգ դրության իրավական ռեժիմի դեռևս հնարավոր չի լինի սահմանել և վերահսկել գործող սանիտարահամաճարակային և այլ կանոնների պահպանումը։ Մեծ են ակնկալիքները, որ արտակարգ դրությունը հետագայում երկարաձգելու անհրաժեշտություն չի լինելու։
Ներկայումս դիտարկում ենք արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության եւ բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման հետ կապված օրենսդրական փոփոխությունների հնարավորությունը, ներդնելով այնպիսի կառուցակարգեր, որոնք հնարավորություն կտան հակահամաճարակային եւ կարանտինային հատուկ միջոցառումների արդյունավետ կազմակերպման նպատակով կիրառել այնպիսի գործիքներ, ներառյալ որոշ սահմանափակումներ եւ կանոններ, որոնք անհրաժեշտ եւ բավարար կլինեն վարակի տարածումը կանխարգելելու համար։ Այդուհանդերձ պետք է նաեւ հաշվի առնել, որ նույնիսկ այդ պարագայում հնարավոր չի լինելու արտակարգ դրության ժամանակ կիրառվող բոլոր գործիքների օգտագործումը ներկայիս ծավալով։ Հետևապես, հետագա կարգավորումների մասով ընտրությունը կրկին կախված է լինելու համավարակի զարգացման դինամիկայից։ Նախ ամփոփ անդրադառնամ արտակարգ դրության հայտարարման համար հիմք դարձած համաճարակային ներկադրությանը։ Այսօրվա դրությամբ հաստատված վարակակիրների թիվը հասել է 32,151-ի, որից փաստացի բուժում են ստանում 11,530 պացիենտ։ Ունենք մոտ 20,000 առողջացածներ եւ ցավոք այս ընթացքում ունենք կորոնավիրուսից մահվան 573 դեպք։ Հուլիսի 12-ի դրությամբ փաստացի բուժում ստացողներից 546-ը գտնվում էր ծանր վիճակում, 111-ը ծայրահեղ ծանր, իսկ թոքային օդափոխման սարքին է միացված 43 պացիենտ։ Տնային հսկողության տակ գտնվող քաղաքացիների թիվը գտնվում է մոտ 10,000-ի շրջանում։ Այս թվերն իհարկե փոփոխվում են րոպեների ընթացքում։ Միաժամանակ մարտի 15-ից մինչ այժմ Պարետատան ու ԱԳՆ-ի ջանքերով շուրջ 8000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք որ կորոնավիրուսի հետ կապված իրավիճակով պայմանավորված չեն կարողանում վերադառնալ հայրենիք աշխարի տարբեր երկրներից, տեղափոխվել են Հայաստան։ Ընդ որում 2200-ի տեղափոխումը տարբեր բարերարների աջակցությամբ, ինչպես նաև վարած բանակցությունների արդյունքում կազմակերպվել է անվճար։ Տեղափոխումների աշխարհագրությունը շատ լայն է. Ամերիկայի Միացյալ Նահանգներից մինչև Թուրքիա, Հնդկաստանից մինչև Ռուսաստան։ Պարետատան կողմից տրված թույլտվությունների հիման վրա իրականացված թռիչքների արդյունքում Հայաստանը վերադարձել ավելի քան 40,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Բազմիցս հայտարարել ենք, որ համավարակի տարածման տեմպերին ու իրավիճակին համարժեք առողջապահական կարողություններն ընդլայնվում են բնակչության պատշաճ բժշկական և սպասարկում իրականացնելու համար։ Այս պահին առողջապահական համակարգի հնարավորությունները և կարողությունները պատշաճ են իրավիճակին համարժեք արձագանքելու տեսանկյունից։ Ինչ ունենք այսօր առողջապահական կարողությունների մասով։ Նախ ենթակառուցվածքների մասով։ Կորոնավիրուսային պացիենտների ստացիոնար սպասարկման համար մարտ ամսից ի վեր ծավալվել է ավելի քան 2500 մահճակալ, որից ավելի քան 300-ը ռեանիմացիոն։ Պացիենտների հիվանդանոցային բժշկական օգնությունն իրականացվում է 19 բժշկական կազմակերպություններում, որից 7-ը մարզերում, 12-ը Երևանում։ Իրականացվել է բուժանձնակազմի շարունակական ուսուցում։ 5680 բուժաշխատող մասնակցել է նոր կորոնավիրուսային վարակի դրա կանխարգելման և հսկողության նմուշարման տեխնիկայի վերաբերյալ դասընթացների, ավելի քան 2270 հոգի մասնակցել է նեղ մասնագիտական, միջազգային և տեղական վեբինարների նոր կորոնավիրուսային վարակի վերաբերյալ։ Այս օրերին իրենց հայաստանյան գործընկերներին օգնելու նպատակով բարեկամ երկրներից ժամանել են բազմաթիվ բուժաշխատողներ։ Հուլիսի 6-ի դրությամբ արտերկրից Հայաստանը ժամանել 46 մասնագետ, որից 1-ը Գերմանիայից, 18-ը Ֆրանսիայից, 5-ը Ռուսաստանից, 11-ը Լիտվայից և ևս 11 բուժաշխատող Իտալիայից։ Ժամանողները անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգներ են, ինտենսիվ թերապիայի մասնագետներ, վարակաբաններ, համաճարակաբաններ և բուժքույրեր։ Տեստավորման մասով։ Սկզբնական փուլում կորոնավիրուսային հիվանդության հայտնաբերման նպատակով իրականացվող խորական մինչև 300 թեստի փոխարեն մայիսին անցկացվում էր արդեն մինչև 1000 թեստ։
իսկ հունիսին կարողությունների հետագա զարգացման շնորհիվ հետազոտությունների թիվը կրկնապատկվեց, հասնելով օրական ավելի քան 2000 թեստի, եւ օրեր ենք ունեցել, որ մինչեւ 2800 թեստ ենք իրականացրել։ Մինչ այժմ Հայաստանում անցկացվել է ընդհանուր առմամբ կորոնավիրուսի 135,687 թեստ։ Թեստավորման կարողությունների աճին նպաստեց նաև այն, որ մասնավոր լաբորատորիաներին, որոնք պատշաճ կարողություններ եւ պայմաններ ունեին, հնարավորություն տրվեց թեստավորում իրականացնել։ Բացի այդ, թեստերի տեղական արտադրության հիմնումը էապես ավելացրեց պետության հզորությունները։ Չինաստանից բերված հումքով մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի կողմից արտադրված հայկական արտադրության թեստերի առաջին խմբականակը, ավելի քան 8000 թեստ, արդեն իսկ փոխանցվել է առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնին։ Ընդհանուր առմամբ այս փուլում նախատեսվում է պատրաստել 100,000 հայկական արտադրության թեստեր։ Հաշվի առնելով ինստիտուտի կողմից արտադրված թեստերի բարձր որակը և թեստավորման ծավալները մոտ ապագայում ընդլայնելու մեր ծրագրերը, քննարկում ենք նոր ռեագենտներ ձեռք բերելու հնարավորությունը արտադրությունը շարունակելու նպատակով։ 4 հատուկ չվերթներով Չինաստանից Հայաստան են տեղափոխվել նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի համար անհրաժեշտ բժշկական պարագաների և սահարքավորումների խմբականակներ, այդ թվում թոքերի արհեստական ութափոխման սարքեր, թթվածնի մատակարարման կայաններ և կոնցենտրատորներ, կորոնավիրուսի ախտորոշման թեստեր, բժշկական պաշտպանիչ արտահագուստ և դիմակներ։ Այս ամենով հանդերձ առանցքային եմ համարում շեշտադրել, որ միայն առողջապահական համակարգի միջոցով էպիդեմիայի արդյունավետ կառավարումը լիարժեք չի կարող լինել։ Չափազանց կարևոր է սահմանված բոլոր հակահամաճարակային և անվտանգության կանոնների պահպանման ուղղությամբ պատշաճ կարգապահությունը։ Շաբաթներ առաջ, երբ ընդունում էինք դիմակ դնելը պարտադիր դարձնելու որոշումը, այն հիմնված էր հասանելի փաստական տվյալների վրա։ Անգամ ինքնաշեն դիմակը պաշտպանում է վարակելուց և վարակվելուց։ Այսօր արդեն բազմաթիվ են հեղինակավոր ինստիտուտների կողմից դիմակի արդյունավետության վերաբերյալ արձանագրած ապացույցները։ Սրա մասին է վկայում նաև վարակի վերարտադրման գործակցի և վարակակիրների օրական հաստատված թվերի հարաբերական կայունացումը։ Պիտի շեշտեմ, որ այս առումով հանրային կարգապահությունը դեռևս բավարար չէ վարակի տարածման դինամիկան նվազեցնելու համար։ Սրա մասին են վկայում նաև ոստիկանների կողմից արձանագրված խախտումները։ Մինչ օրս դիմակ չդնելու և անձը հաստատող փաստաթուղթ չունենալու համար կազմվել է թվով 81,084 արձանագրություն, որից 22,485-ը տրանսպորտային միջոցներում, 56,817-ը հանրային վայրերում դիմակ չդնելու դեպքերի առնչությամբ։ Կազմված արձանագրությունների հիման վրա իրականացված վարչական վարույթների արդյունքում 23,392 դեպքով կազմվել է համապատասխան որոշում։ Տեսչական մարմինները շարունակում են մշտադիտարկում իրականացնել տնտեսվարողների կողմից սանիտարահամաճարակային կանոնների պահպանման նկատմամբ։ Այս առումով պիտի նշեմ, որ բարելավվել է վերջիններիս վարքագիծը, ինչը փաստում է արձանագրված խախտումների քանակով։ Մասնավորապես, մինչ օրս տեսչական մարմինների կողմից իրականացվել է 48,595 մշտադիտարկում, որից կազմվել է 4,548 արձանագրություն և փաստացի սահմանափակվել է 4,372 տնտեսվարողների գործունեությունը։ Սակայն եթե հունիսի 9-ին օրական արձանագրվում էր 149 դեպք, ապա հուլիսի 9-ին արձանագրել են խախտումներ ընդհանուր առմամբ 58 տնտեսվարողի մոտ։ Ընդհանուր առմամբ համավարակի կառավարման շրջանակներում առանձին ուղություններով իրականացվող աշխատանքների արդյունքների մոնիտորինգը ցույց է տալիս, որ մի շարք դեպքերում դեռևս չունենք արդյունավետության այն ցանկալի մակարդակը, ինչը մեզ հնարավորություն կտար վարակի տարածումը շեշտակիորեն նվազեցնելու։ Միայն նոր դեպքերի գրեթե զրոյացմամբ կարող ենք դիտարկել լիարժեք
բնականոն կյանքին վերադառնալու հնարավորությունը, ինչը նշանակում է գործող սահմանափակումների աստիճանական վերացման սցենարի գործարկում թվերի նվազման հետ զուգահեռ։ Այս համատեքստում անդրադառնամ մեր առաջիկա քայլերին և քննարկվող սցենարներին։ Համաձայն պարետատան աջակցող փորձագետների թիմի վերլուծության հունիսի 28-ի դրությամբ վարակի վերարտադրման գործակիցը կազմել է 0.8 և շարունակում է անկման միտումը։ Սա հիշեցնեմ, որ նշանակում էր, որ միջինում 1 անձը վարակում է ընդհանուր հիվանդություն ունենալու ամբողջ ընթացքում, 1 անձը կվարակի 0.8 հոգու։ Այս արդյունքի հետազոտության համաձայն էապես նպաստել են դիմակների և մյուս կանոնների քաղաքականությունը, իհարկե նաև կարևոր է եղանակային գործոնը։ Նման միտումի պահպանման պարագայում գնահատվում է, որ սեպտեմբերի սկզբին կունենանք օրական մոտ 140 նոր վարակակիրների արձանագրված դեպքեր։ Կանխատեսումները շատ նախնական են և բոլորովին չեն նշանակում, թե անկման միտումները կպահպանվեն, որովհետև բազմաթիվ գործոններով են պայմանավորված։ Ցանկանայի ընդգծել նաև, որ երկրում COVID-19-ի կառավարման ռազմավարական ընդհանուր մոտեցումների համատեքստում իրավիճակի ընթացիկ զարգացումներին համահունչ պարետատունը պարբերաբար մշակում և վերանայում է տարբեր սցենարներ։ Չնայած նրան, որ առաջիկայի համար, որթե գրվել է համակեցության կանոնների և կարգապահության միջոցով վարակի տարածումը նվազեցնելու ռազմավարական մոտեցումը, այնուամենայնիվ մշակված են այլ ընտրանքային սցենարներ, որոնց առանցքում դրված է շփումների և տեղաշարժի շեշտակի սահմանափակումը։ Յուրաքանչյուր սցենարի համար առկա են կանխատեսումներ և գնահատականներ, ինչպես վարակի տարածման, այնպես էլ տնտեսության վրա հնարավոր ազդեցության վերաբերյալ։ Եվ նման սցենարներից մեկի մասին այսօր կխոսեմ։ Եվ վերջին ժամանակահատվածում եղել են օրեր, երբ վարակի տարածման գործակցի արժեքը պահպանվում էր 1-ից բարձր մակարդակում, բավականին տևական ժամանակ, և այդ շրջանում լրջորեն քննարկվել է մինչև աշուն կոշտ սահմանափակումների միջանկյալ ռեժիմ կիրառելու հարցը պարետային ժամի սահմանմամբ։ Սենարը նախատեսում էր ընդհանուր առմամբ 10 շաբաթ տևողությամբ ռեժիմ, որի կուլմինացիայում պարետային ժամով 4 շաբաթյա սահմանափակումներն էին, բնականաբար հարակից տնտեսական գործունեության որոշ տեսակների սահմանափակումներով։ Վերջինս ուղեկցվելու էր միջմարզային տեղաշարժի արգելքով և աշխատանքային օրերին երեկոյան սահմանված ժամից սկսած անձանց տեղաշարժի սահմանափակմամբ։ Ընդ որում, այս սցենարով նախատեսվում էր շաբաթ և կիրակի օրերին անձանց ազատ տեղաշարժի և տնտեսական գործունեության լիարժեք սահմանափակումներ, և գնահատվում էր, որ 10 շաբաթյա սցենարի գործարկման արդյունքում վարակի վերարտադրման գործակիցը կհաջողվի շեշտակի օրեն նվազեցնել, այնպես որ օրական նոր դեպքերը լինեն ընդամենը մի քանի տասնյակ։ Այնուամենայնիվ, սահմանափակման կիրառման արդյունքում նաև ոչ բարենպաստ տնտեսական հետևանքներ էին լինելու, և մշակված ռեժիմի շրջանակներում այդ ամբողջական տնտեսական ծախսը, այսինքն հավանական ազդեցությունը նախնական գնահատվում էր տարեկան համախառն ներքին արդյունքի մոտ 0.8%-ի չափով։ Այս գնահատումները, ինչպես նաև առողջապահական համակարգի ներկա պատրաստվածությունը, որը հնարավորություն է տալիս սպասարկել հոսպիտալացված հիվանդներին, պատճառ դարձան, որ այս պահին չկիրառվեն նմանատիպ խիստ սահմանափակումներ։ Այնուամենայնիվ, ցանկանում եմ նշել, որ ցանկացած պահի, երբ տեսնենք, որ առողջապահական համակարգը այլևս ի վիճակի չէ պատշաճ բուժ սպասարկում իրականացնելու, վերսկսելու ենք նմանատիպ քննարկումները և նման սահմանափակումները կիրառելու ենք բացառապես 100%-անոց վերահսկելիության և կարգապահության ապահովման նախապայմանով։ Միաժամանակ զարգացման մեր գործընկերների և փորձագետների հետ համատեղ պարետատունը մշակում է մի շարք ոլորտների նկատմամբ գործող սահմանափակումների վերացման, նոր կանոնների և ոլորտների կառավարման ծրագրեր։
Մասնավորապես առաջիկայում կներկայացվեն կրթության, մշակույթի, զբոսաշրջության և այլ ոլորտների աստիճանական վերաբացման ծրագրերը, որոնց իրագործումը սակայն կախված է լինելու համաճարակային վիճակից։ Սիրելի հայրենակիցներ, այժմ խոսքս ուղղում եմ ձեզ։ Հավաստիացնում եմ, որ մենք շարունակում ենք կառավարել իրավիճակը, մշակել զարգացման բոլոր սցենարների համար անհրաժեշտություններ և այդուհանդերձ նոր սահմանափակումների կիրառումը մեզ համար շարունակում է մնալ ամենաանցանկալի տարբերակը, ոչ միայն այն պատճառով, որ դրանք անխուսափելիորեն ունենալու են տնտեսական բացասական հետևանքներ, այլև այն հույսով, որ սահմանափակումների փոխարեն կկարողանանք համակեցության կանոններին հետևելով վերադառնալ մեր բնականոն գործունեությանը և գոնե որոշ չափով վերադարձնել մեր նախկին առօրյան։ Բայց դրա համար դուք պետք է մեզ զորավիկ լինեք։ Ձեր աջակցությամբ միայն հնարավոր կլինի արդյունավետ պայքարել վիրուսի տարածման դեմ, և որքան ավելի կարգապահ և իրավագիտակից լինենք մենք բոլորս, այնքան ավելի արագ կհաղթահարենք սահմանափակումների այս փուլը։ Ես լիահույս եմ, որ անտեսանելի թշնամու դեմ պայքարում սահմանապահ զինվորների նման միասնական կլինենք և համատեղ կհաղթահարենք այս դժվարությունը ևս։ Շնորհակալություն և բոլորին առողջություն։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, այժմ պատգամավորները կարող են ձեզ հարցեր ուղղել, հարգելի պատգամավորներ, հարցերի համար հերթագրում։ Սարգիս Խանդանյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, նախ շնորհակալ եմ մանրամասն ներկայացնելու համար իրավիճակը։ Ավելի վաղ կառավարությունը հայտնել էր հնարավոր հաստատված պատվաստանյութի գնման շուրջ բանակցություններ սկսելու մասին։ Ուզում էի իմանալ, ինչ փուլում են այդ բանակցությունները և կան արդյոք որոշակի կանխատեսումներ ժամկետների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Պարոն Խանդանյան, որ խնդրեմ միատել կկրկնեք։ Ահա, պատվաստանյութի ձեռքբերման վերաբերյալ կառավարությունը հայտնել էր, որ բանակցություններ են ընթանում և դրան ժամկետների վերաբերյալ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խանդանյան, պարոն Թորոսյանը արդեն իսկ նշել էր, որ նման հնարավորություններ արդեն քննարկվում են տարբեր պոտենցիալ արտադրողների հետ, այս պայդրությամբ աշխարում մշակվում է մոտավորապես 200 նմանատիպ պատվաստանյութ, որոնք որ տեստավորման բոլոր փուլերի անցկացման դեպքում հաստատվելու պարագայում արդեն հասանելի կլինեն տարբեր երկրների համար։ Մեր նախարարությունը նույնպես պրոակտիվ կերպով վարում է բանակցություններ տարբեր ընկերությունների հետ և հենց նոր զարգացումներ տեղի ունենան, անպայմանորեն մի անգամից կտեղեկացնենք։ Արձագանք, չկա արձագանք, հաջորդ հարց, Արտյոմ Ծառուկյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, առաջին հարցը 135,687 կատարված թեստավորումից, քանի մարդույ ասա վերաբերվում, ես հարցը նախկինում էլ ենք տվել, խնդրում եմ այդ թիվը հրապարակեք, թե քանի մարդ է թեստավորվել։ Երկրորդ հարցը ունենք, ինչ-որ տվյալ, թե վճարովի թեստավորումների թիվը ինչքան է կազմում վարակված անձանց մեջ։ Հաջորդ հարցը, քանի որ տնային պայմաններում այսքան բուժվող մարդիկ ունենք, արդյոք քայլեր ձեռնարկվում են այն մասով, որ օրինակ տարբեր լուրեր են պատտվում, հիմա սկսած դիմակի երկարկրումը առաջացնում է, չգիտեմ, բացիլային թոքաբոր, տեղական թեստերը որակով չեն եւ այլն, նախարությունը ինչ է անում այս լուրերը, ուրեմն ճիշտ ուղղությամբ տանելու հետ կապված, եւ սա նաեւ ընդունեք որպես առաջարկ, քանի որ տնային պայմաններում շատ բուժվող մարդիկ ունենք, հնարավոր է հեռուստատեսության միջոցով, ասենք լավագույն վիրուսոլոգների, թոքաբանների միջոցով այդ մարդկանց հետ աշխատանք տալ։
այսինքն ինչ անեն կանխարգելման եւ այլ ուղություններով։ Շնորհակալություն պարոն Զարուկյան հարցերի եւ առաջարկի համար։ Այս պայգրության ցավոք սրտի քանակը չունեմ մարդկանց, այսինքն այսքան տեստով թե քանի մարդ է տեստավորվել, բայց իրականում մեկ անձը կարող է մի քանի անգամ տեստավորվել եւ նույնիսկ 2-ից 3-ից ավել անգամներ։ Տասնյակ հազարավոր քաղաքացիների մասին է խոսքը։ Ես կարծում եմ, եթե դուք պաշտոնական հարցում ուղարկեք, մենք հստակ թիվը կտանք, Արմեթ համակարգում ունենք այդ ամբողջ տվյալները։ Ինչ վերաբերում է վիրուսոլոգներին, ես կարծում եմ, որ նման ֆորմատով, կարծում եմ, այո, միգուցե քննարկելի է եւ միգուցե որոշակի տեղեկատվությունը ավելի հասանելի դարձնելու առումով հեռուստատեսությամբ պրոակտիվ նման գործունեություն կարող ենք ծավալել, բայց նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ առողջության առաջնային պահպանման օղակներում, պոլիկլինիկաներում հստակ առողջապահության նախարարության կողմից տրված ցուցումների համաձայն կազմակերպվում է բուժումը։ Այո, կան տարբերվող մոտեցումներ իհարկե նույն պոլիկլինիկաների դեպքում, եւ մենք հնարավորինս ավելի լայն ու ընդհանական լուծումներով կփորձենք խնդիրը լուծել, որպեսզի շատ տարբեր մոտեցումներ նույնպես չլինեն։ Արձագանք, պարոն Զարուկյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, գրավոր վաղուց ենք ձեզ դիմել, սահմանված ժամկետը իհարկե նաեւ անցելա, բայց հա ըմբռնումով ենք մոտեցել։ Այդ հարցումը վաղուց ուղարկված է, հուսամ նաև պատասխանը չի ուշանա։ Ինչ վերաբերում է տնային բուժվողներին, մոտավոր հաշվարկ կա, ասենք ինչ է արժեքով, ինչ ծախսանում այդ մարդը, երբ որ ինքը մեկուսանում է, այդ ժամանակ երբ որ մեկուսանում է, նախ արդեն պոլիկլինիկայի հետ հասանելիությունն է կորում եւ հիմնականում սոցիալական ցանցերով է այդ ինֆորմացիաները ստանում, իսկ սոցիալական ցանցերում տարբեր տեսակի, տարբեր տրամադրությունների ինֆորմացիաներ են շրջանառվում։ Ես դրա համար եմ հորդորում եւ առողջապահության նախարարին եւ լավագույն մեր երկրի լավագույն մասնագետներին, որ անպայման այս հարցին ուշադրություն դարձրեն։ Հենց սա էլ իր հերթին նաեւ ինչ որտեղ նպաստում է, որ մարդը լսում է, որ դա կարա հետագայում այլ առողջական խնդիր առաջացնի եւ բնականաբար արդեն բաց տարածքում հրաժարվում է դիմակ դնելուց։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան, իհարկե տեղեկատվության առումով մենք առաջին իսկ օրվանից խնդիրներ ունեցել ենք կեղծ լուրերի տարածման տեսանկյունից, եւ ձեր մատնանշած լուրերը նույնպես կարծում եմ իրենց մեջ որոշակի կեղծ բովանդակություն են պարունակում, եւ այդ իսկ պատճառով հորդորում եմ մեր բոլոր քաղաքացիներին կորոնավիրուսի պայքարի շրջանակներում հետևել միմիայն պաշտոնական լրահոսին եւ պաշտոնական հայտարարություններին եւ այն ցուցումներին, որոնք որ տրվում են առողջապահության նախարարության կողմից։ Էդմոն Մարուկյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, դուք գիտեք, որ իրավական առումով մենք ներկայացրել ենք մեր դիրքորոշումը, որ իրավական առումով խնդրահարույց է արտակարգ դրության իրավական ռեժիմի երկարացնելը, եւ մեր կարծիքը չի փոխվել սրա հետ կապված, բայց ուզում եմ ասել հետեւյալը. կարող եք ասել, թե հիմա երկարացնելով ինչ խնդիր ենք լուծում, այսինքն առաջին անգամ, երբ որ արտակարգ դրություն հայտարարվեց, մենք գիտեինք խիստ սահմանափակում, կարանտին, հիմա ինչ խնդիր ենք լուծում երկարացնելով, եւ մյուս հարցը կապված է Ռուսաստանի Դաշնությունից մեքենաներով Հայաստան վերադարձող ՀՀ քաղաքացիների հետ։ Դա ի՞նչն է պատճառը, որ մինչև հիմա չենք կարողանում թե վրացական իշխանությունների հետ համաձայնության գալ, թե մենք չենք թույլ տալիս, ի՞նչն է խնդիրը, որ մեր քաղաքացիները ուզում են իրենց մեքենաներով, ոչ թե չարտերային չվերթով վերադառնալ հայրենիք, 14 օր ինքնամեկուսանալ, բայց դրա հնարավորությունը մինչև այսօր չկա։ Որ կողմից է այս արգելքը, մեր կողմից է, վրացական կողմից է, ռուսաստանի կողմից է, եւ եթե ինչ-որ մի կողմից կա, ինչու պարետատունը մինչև հիմա այս խնդիրը չի կարողանում լուծել, որ մեր քաղաքացիները իրենց մեքենաներով, իրենց գույքով վերադառնան հայրենիք, որովհետև
շատերը թրիչկով գալով այդ գույքը այնտեղ չեն կարող թողնել ուղղակի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մարուկյան հարցի համար։ Իրականում արտակարգ դրությունը կարող է երկարացվել այնքան ժամանակ, քանի որ քանի դեռ արտակարգ իրավիճակը, այսինքն այն սպառնալիքը, որի պատճառով երկրում արտակարգ իրավիճակ է և այդ իսկ հիմքով արտակարգ դրությունը հայտարարվել, վերացված չէ, իսկ այդ սպառնալիքը դեռևս վերացված չէ, վարակի տարածումը դեռևս ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհով մեկ շարունակվում է։ Ինչի համար ենք պահպանում արտակարգ դրության ռեժիմը, եթե մենք հենց այսօր պարոն Մարուկյան հանենք արտակարգ դրության ռեժիմը, ես որոշումը չկայացնեինք եւ այսօր ես քննարկումը տեղի չունենար, գրեթե բոլոր սահմանափակումները, որոնք որ այսօր գործում են, հնարավոր չէր լինի պահպանել։ Ես խոսում եմ գրեթե բոլոր սահմանափակումների մասին, որոնք որ սահմանված են կառավարության որոշմամբ եւ պարետի որոշմամբ։ Ես արդեն իսկ նշեցի, որ մի փոքր ավելի մեղմ սահմանափակումների տրամաբանություն դրվելու է արտակարգ իրավիճակների մասին օրենքում և հետագայում անցում ենք կատարելու արտակարգ դրությունից, արտակարգ դրության ռեժիմ հանելուց արտակարգ իրավիճակի ռեժիմով համավարակի տարածումը կառավարելուն, դա բայց նշանակում է, որ որոշակի դրական միտումներ ենք ակնկալում և դուք նաև որպես իրավաբան կարծում եմ գիտեք, որ արտակարգ իրավիճակի ռեժիմում այդ օրենքի նույնիսկ ընդունմամբ կան որոշակի սահմանափակումներ իրավունքների, որոնք որ հնարավորություն չի լինի շարունակել, որոնք որ միմիայն արտակարգ դրության ռեժիմում է հնարավոր պահպանել, դրանք վերաբերում են որոշ չափով տեղաշարժի սահմանափակումներին, անձնական տվյալներին և այլն և մի քանի նմանատիպ սահմանափակումներին։ Իսկ եթե առհասարակ այսօր չկարողանայինք չշարունակենք արտակարգ դրության ռեժիմով պահպանել, այսինքն մենք ուրիշ մեխանիզմ այս պայդրությամբ կանոնների պահպանման որևէ չունենք, այդ բոլոր կանոնները սահմանված են արտակարգ դրության մասին կառավարության որոշման և պարետի որոշումներով։ Ինչ վերաբերում է մեր հայրենակիցների վերադարձին, ես նշեցի, թե ինչ է արվել այդ ուղությամբ և պետք է հասկանանք, որ ընդհանուր առմամբ այդ վերադարձի կազմակերպումը այո նաև քննարկվում է այլ երկրների մեր գործընկերների հետ, անում ենք հնարավոր առավելագույնը կարծում եմ, և այսօր ևս մեկ քննարկում է տեղի ունենալու, որը անդրադարձ ենք կատարելու քանակների մեծացմանը, այսինքն հնարավորություն է տրվելու ավելի մեծ քանակներով ավելի արագ վերադարձը ապահովել Հայաստանի Հանրապետություն։ Ինչ վերաբերում է ավտոմեքենաներին, եթե արձագանքեք, ես նույնպես կարձագանքեմ։ Արձագանք պարոն Ավինյան, ես նկատի ունեի, որ հիմա խիստ կարանտինը չունենք, տնտեսությունը բաց է, որոշակի սահմանափակումներ կան կանոնների պահպանման հետ կապված, որը կարելի է առանց արտակարգ դրության նույնպես անել, գործում է տեղորոշման համակարգը, որը արտակարգ դրության ժամանակի գործում միայն, բացի դրանից ուրիշ էլ ինչ կա, որ առանց արտակարգ դրության մենք չենք կարող պահել և համավարակի դեմ պայքարը, որտեվ հարցը առաջանում, որ ամեն ինչ բաց է, իմաստը որն է արտակարգ դրության երկարացման և որը հետո նաև դառնում է քաղաքական տարբեր քննարկումների առարկա, այսինքն մի հոգանոց ակցիա անողին ասում են արտակարգ դրությունը դու իրավունք չունես անես, նման որոշում ոչ պարետն ունի կայացած, ոչ օրենքով արգելված, բայց դա արվում է ոստիկանության կողմից և հիմա դառնում է, որ արտակարգ դրությունը սրա համար է, այսինքն ես ուզում եմ դուք ասեք կոնկրետ բացի սահմանափակումները, օրինակ հավաքների, ուրիշ էր ինչի համար է արտակարգ դրությունը երկարացվում, իսկ չարտերային թրիչներով մենք գիտենք, թե որքան մարդ է եկել, խոսքը գնում է միայն ցամաքային, իրենց անձնական մեքենաներով վերադարձողների մասին, երբ է հնարավոր, որ մարդիկ կարողանան վերադառնալ։ Շնորհակալություն պարոն Մարության։ Այնուամենայնիվ այս պայի դրությամբ ճյուղային օրենքներով
այն բոլոր իրավունքների սահմանափակումները, որոնց մասին դուք մատնանշեցիք, կարգավորված չեն եւ այդ փաթեթի վրա աշխատանքները տարվում են եւ նաեւ կլինի քննարկում ազգային ժողովում եւ համապատասխանաբար ճյուղային օրենքներով կարող են կիրառվել մեծածավալ սահմանափակումներ եւ այդ անցումը հենց կատարվելու է այդ եղանակով, երբ որ կընդունվեն համապատասխան ճյուղային օրենքներում փոփոխությունները, կմնա հարցը, կարծում եմ, միայն տեղորոշման համակարգի, որը էլի ինչ-որ քննարկումների արդյունքում կարծում եմ ինչ-որ լուծումների կհանգենք, ինչ վերաբերում է մեր հայրենակիցների ավտոմեքենաներով վերադարձին, կարկնեմ, որ դա միայն Հայաստանի Հանրապետության կառավարության որոշելիք հարցը չէ, եւ մենք հնարավորինս փորձում ենք բոլոր մեր քաղաքացիների, ովքեր որ ցանկություն ունեն վերադառնալու Հայաստանի Հանրապետություն, խնդիրը լուծենք փուլային իհարկե, ինչ որ մի ժամանակացույցով, եւ այդ խնդիրը ունի բազմաթիվ կոմպոնենտներ, որոնք որ ոչ միայն մեզ հետ են կապված։ Շնորհակալություն։ Հրանտ Այվազյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան։ Բազմաթիվ արտերկրում գտնվող մեր հայրենակիցներ պարբերաբար տարբեր իրեր էին ուղարկում Հայաստան իրենց բարեկամներին, այդ թվում դեղամիջոցներ, բժշկական սարքավորումներ, այսօր խնդիր է առաջանում եւ նրանք հնարավորություն չունեն ուղարկեն անհրաժեշտ իրեր եւ դեղամիջոցներ։ Ինչ քայլեր եք ձեռնարկում, հնարավոր է դյուրին ասնեք այդ ուղևորափոխ բեռնափոխադրումների գործընթացը եւ այս եւ այլ խնդիրների լուծման համար ինչ պլաններ կան առաջիկայում։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, ես կխնդրեի ձեզ մի փոքր ավելի դետալացված այս ինֆորմացիան տալ, որպեսզի ճիշտ հասկանանք ինչպես լուծենք խնդիրը, որովհետեւ անկեղծ ասած այս խնդրի մասին առաջին անգամ եմ լսում եւ ենթադրում եմ, որ սահմանափակ թռիչքների հետ է կապված խնդիրը։ Ինչպես նշեցի, մենք հենց այսօր արդեն քննարկվում է թռիչքների քանակները ավելացնելու հարցը, որպեսզի մեր հայրենակիցները ավելի մեծ ավելի լայն հնարավորություն տրվի եւ ավելի սեղմ ժամկետներում հնարավորություն տրվի վերադառնալու, եւ եթե զուտ թռիչքների հետ է կապված հարցը, կարծում եմ որոշ ծավալով խնդիրը կմեղմվի, եթե կան այլ կոմպոնենտներ, պետք է խնդրեմ բարձրաձայնեք։ Արձական խնդրեմ, կան քաղաքացիներ, որոնք որ ցանկանում են իրեր փոխանցել, նախկինում թեկուզ դա ծանրոցների միջոցով էր լինում, կամ թեկուզ իրենց բարեկամների միջոցով էին ուղարկում, այսօր քանի որ թռիչքները սահմանափակ են, այդ հնարավորությունը չկա։ Միգուցե հայտարարվի, որ կարող են առանձին հնարավորություն ունենան որոշակի իրեր փոխանցեն, որովհետև հնարավոր է մարդը չթռնի գա, հա, բայց կարիք լինի այս կամ այն դեղամիջոցը ուղարկի, որը որ անհրաժեշտ է իրենց հարազատին։ Նայս սրա մասին է խոսքը, եւ եւս մի խնդրին կուզեի անդրադառնամ, հատկապես գյուղական համայնքներում շատերը նախատեսված դիմակները գրում են մի քանի օր, որը որ կարծում եմ ավելի վտանգավոր է, ունեք վերլուծություն արդյոք, ինչ խնդիրներ են առաջացել արդեն իսկ բազմակի անգամ դիմակ գրելու համար, եւ այդ խնդիրը լուծելու համար ինչ է նախատեսվում կամ ինչ է կանոն, որովհետև շատերը համոզված եմ, դուք էլ գիտեք, որ մի քանի օրով գրում են միանգամյա նախատեսված դիմակները։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, ես երևի միայն առաջին հատվածին առադառնամ հարցի, որովհետև երկրորդ մասով տեղեկատվություն նման չունեմ։ Ենթադրաբար թռիչքների ավելացման պարագայում պետք է, որ խնդիրը իհարկե չեզոքացվի, եթե նմանատիպ որոշում չկայացվի, ես պետք է խնդրեմ, պարոն Այվազյան, ձեր ստացած բողոքները եւ հայտերը փոխանցեք մեզ, որպեսզի կարողանանք վերլուծել եւ հասկանալ այլընտրանքային ինչ ձևով կարող ենք այդ խնդիրը լուծել, բայց թռիչքների ավելացման պարագայում կարծում եմ խնդիրը ինքնըստինքյան կլուծվի։
Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Վահե Ենֆիաջան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, մի քանի հարցեր կան այս ստեղծված իրավիճակով, որ կուզենայի հնչեցնել և պատասխանները ստանալ, որքանով որ հնարավոր կլինի այս կարճ ժամանակահատվածում կներկայացնեմ։ Առաջին հարցս վերաբերվում է մեր խմբակցության կողմից, Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից շուրջ մեկ ամիս առաջ պարետատուն ներկայացրած մեր գրությանը, որին առ այսօր պատասխան չկա, կուզենայի ներկայացնեք ինչով է պայմանավորված, որ առ այսօր չեք ներկայացրել պատասխանը մեր խմբակցության կողմից մի քանի հարցապնդումներով ներկայացված, և գաղտնիք չէ, որ դրամական բավականին մեծ չափի օժանդակություններ է ներկայացվել Հայաստանին, մասնավորապես Եվրոպական Միության կողմից 92 միլիոն ԱՄՆ դոլար արժույթի միջազգային հիմնադրամը ավելացրել է Հայաստանին տրամադրվելիք օժանդակությունը միջև 280 միլիոն դոլարի չափով, տարբեր նվիրատվություններ են եղել տարբեր կազմակերպությունների կողմից, միջազգային այլ կազմակերպությունների կողմից, ԱՄՆ-ի, Ռուսաստանի տարբեր օգնություններ և նվիրատվություններ են եղել, և այս ֆինանսական հոսքերի մասով որևիցե թափանցիկություն և ըստ էության հաշվետվողականություն մենք չենք կարող արձանագրել, որովհետև չի եղել ըստ էության, և այսօրեական ուզում ենք հասկանալ այդ միջոցները ինչ նպատակներին է ծառայեցվել, որովհետև այսօրեական մեր երկրի քաղաքացին սպառողը լինելով այս համավարակի, պետք է ասենք, որ բազմաթիվ խնդիրների առաջ է կանգնում նաև ֆինանսական առումով, տեստերի, դեղորայք, հետազոտությունների մասով և հետագա արդեն բուժվելու պարագայում կամ դրանից հետո տարբեր այս ամբողջությամբ այս ծախսերի մասով կուզենայի պարզաբանում մտցնել ինչ է արվում այս միջոցների մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ենֆիաջան, ձեր հարցման պատասխանը, եթե դեռևս չեք ստացել, կարծում եմ այսօր կամ վաղը կստանաք, և այնտեղ դետալացված տարբեր գերատեսչությունների կողմից իրականացված ծախսերի մասին ամբողջական տվյալները կտեսնեք։ Ինչ վերաբերում է ֆինանսական միջոցների ծախսման կամ ստացման թափանցիկությանը, մի փոքր կարծում եմ այստեղ ինձ դժվար կլինի բացատրել, այսինքն այս 280 միլիոնը, երբ որ դուք նշում եք, արժույթի միջազգային հիմնադրամի կողմից ստացված վարկային միջոցներ, դա մենք քննարկել ենք հենց ազգային ժողովում, բյուջեում համապատասխան փոփոխությունները իրականացնելու ժամանակ, և այս 280 միլիոն դոլար գումարը ուղղվելու էր այն ենթադրյալ չհավաքագրված եկամուտներով պայմանավորված ծախսերի կատարմանը, այսինքն մենք ունենալու ենք ավելի մեծ դեֆիցիտ այս տարի, ճգնաժամով պայմանավորված, և նախատեսված ծախսերը, որոնք որ պետք է իրականացվեին, փոխլրացվելու են այս միջոցներով նաև, իսկ ընդհանուր առմամբ կարծում եմ այդ պրոցեսը բավականին թափանցիկ է տեղի ունեցել ազգային ժողովի բոլոր պատգամավորների մասնակցությամբ, և եթե որևէ հյուրընկալում ա եղել, ես երևի տենց 280 միլիոնը հենց մեր բյուջեով նախատեսվելիք այս տարվա ծախսերին ա ուղղված լինելու։ Ինչ վերաբերում է այլ աջակցության ծրագրերին, երևի արդեն պետքա ըստ կոմպոնենտներով գնանք հստակ, որպեսզի հստակ կարողանամ հարցին պատասխանել, բայց ձեր ուղարկած հարցման բոլոր կետերին համապատասխան դետալներով և կարծում եմ բավականին մանրամասներով ամբողջական պատասխանը կստանաք, եթե մինչև հիմա չեք ստացել։ Արձագանք։ Պարոն Ավինյան, մենք պատասխանը չենք ստացել, հուսով ենք, որ առաջիկա օրերին կստանանք, որովհետև մեր հարցման մեջ հրատապություն պարունակող հարցերին ըստ էության պարունակում, ֆինանսների մասով այնուամենայնիվ 92 միլիոն դոլարի մասով խնդրում եմ պարզաբանեք և մանրամասներ ներկայացրեք, ինչ նպատակների վրա է ծախսվել և ծախսվում և ծախսվելու այս գումարը, և մնացած միջոցների, որոնք որ հատկացվել են տարբեր երկրների կողմից, ԱՄՆ-ի, Նիդերլանդների կողմից, սրանք բավականին մեծ գումարներ են, ինչ նպատակով է ծախսվում, և դուք ձեր խոսքում ասացիք, որ ըստ էության կառավարելի է իրավիճակը, դա ձեր կարծիքն է, ես կարծում եմ սրա ամենալավագույն ցուցիչը, դա վիճակագրությունն է, իսկ վիճակագրությունը այսօրվա դրությամբ մենք ունենք 573 Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ովքեր մահացել են այս ստեղծված իրավիճակը սպառելով հանդերձ։
ձեր գործունեության մեջ կցանկանայինք, որպեսի առավելագույնը ստապանցիկ լինեք և տեղորոշման, այդ գաղտնալսպման, գիտեք, բազմաթիվ անգամներ այս խնդիրների մասին է խոսվել, ես կուզենայի նաև սրա հետ կապված որոշակի վիճակագրություն ներկայացնեք, որքանով է արդյունավետ եղել այս գործընթացները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ենֆիաջան։ Տեղորոշման համակարգի վերաբերյալ բազմաթիվ անգամներ հենց այս նույն ամբիոնից ներկայացրել ենք տվյալները և արդեն գործում են երևի 3-4 տարբեր հավելվածներ, որոնք որ ամեն մեկը մի նպատակի է ծառայում, ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ տեղորոշման համակարգի գործունեության ամբողջ ընթացքում մոտավորապես ճշտվել է 54,000 պոտենցիալ կոնտակտավորների տվյալներ և նրանց զանգեր են իրականացվել և նախազգուշացումներ են տրվել այդ անձանց, համակարգը այսօր էլ գործում է և մի քանի օր օպերատորներից մեկի հետ կապված տեխնիկական խնդիրներից ելնելով համակարգ կանգնել էր, բայց արդեն վերականգնվում է և համակարգ շարունակում է գործել և ամբողջ ծավալով և ամբողջ ռեսուրսով կարելի ասել տեղորոշման համակարգը գործում է, եթե կհետաքրքրի ավելի մանրամասներ, մեծ հաճույքով կտամ այդ տվյալները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վիկտոր Ենգիբարյան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, երկու կարծում եմ ամենաարդյական հարցերը մեր քաղաքացիներին հետաքրքրող հետևյալ են, արդյոք երբ ինչ արագությամբ են վերականգնվելու ավիափոխադրումները և հանրակրթական հաստատությունները երբ են վերադառնալու իրենց ավանդական աշխատանքի մեթոդներին, ինչպես եք պատրաստվում այս ընտրությունները կատարել, մի կողմից բնականաբար միշտ կա վարակի հավելյալ տարածման ռիսկը, մյուս կողմից էլ հասկանում ենք, որ հատկապես հանրակրթության ոլորտը շատ ուժեց այս ամիսներին, քան որ հերակակրթությունը իհարկե շատ լավ է, բայց երբևէ չի կարող փոխարինել ավանդական կրթությանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ենգիբարյան, մեր նպատակն է լինելու անել հնարավորինս, որպեսզի սեպտեմբեր ամսից սկսած արդեն հանրակրթական դպրոցները իրենց աշխատանքը վերականգնեն ոչ առցանց, այլ հենց տեղում նորմալ ռեժիմով, որոշակի կանոնների պահպանմամբ, և ես նշեցի, որ ներառյալ հանրակրթության ոլորտում, մի քանի այլ ոլորտներում այս պայդրությամբ սահմանվում են կանոններ, որոնք որ հետագայում հնարավորություն կտան այդ ոլորտներում աշխատանքները կազմակերպելու առումով, ինչ վերաբերում է ավիափոխադրումներին, այս պայդրությամբ դեռևս քննարկվում է մասնավոր չվերթների ընդամենը քանակի ավելացման հարցը, ինչ վերաբերում է ընդհանուր ավիափոխադրումների վերականգնմանը, դա կարծում եմ նաև պայմանավորված կլինի արտակարգ դրության ռեժիմից դուրս գալու հետ, կապված համավարակի տարածման ինտենսիվության հետ և այդ տվյալներից ելնելով համապատասխան որոշումները կկայացվեն, բայց այս փուլում, պարոն Ենգիբարյան, ինչպես նշեցի, ավիափոխադրումների, մասնավոր ավիափոխադրումների քանակների ավելացման հարցն են քննարկում։ Արձագանք։ Չունեք արձագանք։ Շնորհակալություն, Կարեն Սիմոնյան, համացեք։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, դուք ձեր խոսքում և կառավարության նիստի ընթացքում նաև արդարադատության նախարարը նշեցիք, որ հնարավոր էր ճյուղային օրենսդրությունում փոփոխություններ կատարելու միջոցով հասնել այն արդյունքին, որ մենք կարողանանք կառավարել այս իրավիճակը։ Ես ուզում եմ հասկանանք, 5 ամիսը մեզ բավարար չէ, որպեսզի կարողանանք մշակել այնպիսի օրենսդրություն, որը թույլ կտար ունենալ համավարակի հիմքով արտակարգ դրության տարբերակում, այսինքն տարբերակված մոտեցում, կամ գոնե համավարակային արտակարգ ռեժիմ, այդպիսի մի ինչ-որ տարբերակ աշխատանքն է։ Մեկը երկրորդ հարցը կուզեիք խոսեիք նաև անձնական տվյալների արտահոսքերի մասին, որոնք պարբերաբար տեղի են ունենում, և ուզում եմ հասկանամ այդ տեղորոշման համակարգը, որը կերառվում է և անձնական տվյալները պարունակում, թե պետ ոչ անձնավորված, արդյոք չի ենթարկվում նույն սպառնալիքին, այսինքն չունենք մենք վախ, որ հնարավոր է նաև արտահոսք լինի այդ սերվերներից։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Սիմոնյան, բայց կարծում եմ, եթե անդրադառնանք հենց իմ խոսքին այսօրվա, ես նաև նշեցի, որ մենք քննարկում ենք ունեցել դեռևս հունիս ամսին սահմանափակումների ռեժիմի խստացման վերաբերյալ, պարետային ժամի սահմանման վերաբերյալ,
եւ հստակ նմանատիպ ծրագիր է եղել դրված սեղանին, որը քննարկվել է եւ այդ պահի դրությամբ մերժվել է եւ իրականում ճիշտ է արվել, որ մերժվել է, որովհետեւ փաստացի իրավիճակը հենց նույն այս կանոնների պահպանմամբ կարողացել ենք պահել ստաբիլ եւ այնուամենայնիվ արտակարգ իրավիճակների ռեժիմում ճողային օրենսդրությամբ նմանատիպ կարգավորումներ չեն կարող լինել, այսինքն պարետային ժամի սահմանում դրանք արտակարգ դրության ռեժիմի ավելի շատ գործիքներ են, եւ այդ գործիքները կիրառելի են արտակարգ դրության ռեժիմի ժամանակ, ճողային օրենսդրությունը համապատասխանաբար արդեն իսկ մշակվել է եւ քննարկվում է առողջապահության նախարարության եւ արդարադատության նախարարության հետ, եւ կարծում եմ շուտով կքննարկվի նաեւ ազգային ժողովում, իսկ ինչ վերաբերում է այլ հատվածներին, այլ գործիքներին, տեղորոշման համակարգի իհարկե գործիքն է, որ գործում է արտակարգ դրության ռեժիմում, եւ պետք է հասկանալ արդյոք մենք համարում ենք, որ համակարգը այլևս չպետք է գործի, ես կարծում եմ, որ նման եզրակացության դեռևս չենք կարող գալ, ինչ վերաբերում է անձնական տվյալների արտահոսքին, պահոցներին վրա հարցակում երբևէ չի եղել եւ ընդհանուր առմամբ պահոցները այս անձնական տվյալների բավականին բարձր մակարդակով պաշտպանված են եղել են 1-2 ոնց հասկանում եմ մեյլերից այսպես ասած արտահոսքեր եւ հետագայում բոլոր նմանատիպ գործընթացները արգելվել է իրականացնել մեյլերի միջոցով, այսինքն այս տվյալները այսպես թե այնպես տարբեր պահոցներում հավաքագրվում են, բայց պահոցների վրա հարցակում երբևէ չի եղել, որովհետեւ նրանք բավականին պաշտպանված են եւ նման ինֆորմացիայի փոխանակումը նաեւ հիմա այլ տարբերակներով ուղղակի հնարավոր չի, այսինքն ամբողջը պահվում է համապատասխանաբար բազաներում, որոնք որ բավականին բարձր պաշտպանվածության մակարդակ ունեն, եւ այն անձինք, ովքեր որ ունեն իրավասություն, ստանում են նաեւ այդ իրավասությունը օնլայն հարթակում այդ տվյալները օգտագործելու եւ այդ տվյալներին տիրապետելու։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ավենյան, այսինքն ես ճիշտ հասկացա, արտակարգ դրությունը պահպանվում է զուտ նրա համար նաև, որպեսզի ցանկացած պահի հնարավոր լինի ձեր ասած նախորդ նշած սցենարը, եթե դրա անհրաժեշտություն լինի, կիրառել առանց լրացուցիչ օրենսդրական փոփոխությունների կամ ազգային ժողովի նիստի, եւ պահոցների հետ կապված կուզեի նշեք, քանի կողա տվյալներ դուք տիրապետեք, թե ինչքան մարդ է այս պայմանությամբ ներգրավված այդ աշխատանք անձնական տվյալների հավաքագրման եւ մշակման գործընթացում, այսինքն քանի հոգի են միանգամից տեսնում այդ գործընթացը։ Պարոն Սիմոնյան, իրականում իրավասությունները տարբեր են եւ օրինակ տարբեր պոլիկլինիկաներ իրենց բազան ունեն, այսինքն ըստ իրենց անհրաժեշտ տվյալների չափականակի իրենց տարածքում գտնվող պոտենցիալ հիվանդների ինֆորմացիան են նրանք ստանում եւ նաեւ կարողանում ուղիղ կապ հաստատել այդ անձանց հետ։ Դա կախված է, թե որ հիմնարկն է, որ հաստատությունն է արտակարգ իրավիճակների նախարարությունը մի տիպի իրավասություն ունի, պոլիկլինիկաները մի տիպի, բժշկական հիմնարկները մի տիպի, եւ ընդհանուր առմամբ բազմաթիվ անձինք են ներգրաված ընդհանուր առմամբ, բայց համապատասխան իրենց իրավասությունների շրջանակով։ Ինչ վերաբերում է ձեր մատնանշածին պարետային ժամի վերաբերյալ, այո, միանշանակ հենց այդպես է, եւ նման սահմանափակումների հնարավորությունը կա միայն եւ միայն արտակարգ դրության ռեժիմում, եւ հունիս ամսին, երբ որ բավականին լարված էր իրավիճակը, իրապես սեղանին դրված էր նման ծրագիր։ Շնորհակալություն, Անի Սամսոնյան, համեցեք։ Պարոն Ավենյան, ամփոփելով վերջին տվյալները, առողջապահության նախարարությունը հայտնել է հետևյալը. Ինչ վերաբերում է հիվանդանոցային համակարգի ծանրաբեռնվածությանը, ծանր ու ծայրահեղ ծանր վիճակում գտնվող քաղաքացին, ապա գումարային առումով վերջիններից թիվը կրկին մնում է բարձր 650 հոգի, որից 43-ը միացված են թոքերի արհեստական օդափոխման սարքերի։ Խնդրում եմ տալ տեղեկատվություն, թե քանի թոքերի արհեստական շնչառական սարքեր ունենք մենք այսօր Հայաստանի Հանրապետությունում, եւ արդյոք այն, որ 650 հոգուց 43-ն է միայն միացած, դա նշանակում է, որ մենք ունենք հենց 43-ի հասանելիություն եւ ռեսուրս, եւ երկրորդը
Կառավարությունը վերջերս թոքերի արհեստական սարքերի շնչառական սարքերի ստեղծման նպատակով ինժեներական ասոցիացիա ՀԿ-ին առանց մրցույթի 90 միլիոն դրամի դրամաշնոր էր տրամադրել, որպեսզի այս ընկերությունը կարողանա արտադրել թոքերի արհեստական շնչառության սարքեր։ Խնդրում եմ նաև տալ տեղեկատվություն այն մասին, թե առ այսօր ինչ է արել այդ ընկերությունը եւ մենք ունենք արդյոք արդյունք, ունենք արդյոք ընկերության կողմից տրամադրված շնչառական սարքեր եւ արդյոք միջև արտակարգ դրության վերջը դրանք կարող են բավարարել մեր պահանջները եւ կարիքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան հարցի համար։ Արդյոք 43-ն է արհեստական շնչառական սարքերի քանակը եւ արդյոք դրանով է պայմանավորված, որ այս պայդրությամբ 43 հոգի է միացված արհեստական շնչառական սարքերին Հայաստանում, միանշանակ ոչ, արհեստական շնչառական սարքերի քանակը անգամներով ավել է եւ այդ առումով կարողությունների պակաս չունենք եւ դրանք տարատեսակ սարքեր են եւ ինտուբացիոն ռեժիմով եւ այսպես կոչված այդ ոչ ինվազիվ ռեժիմով այդ սարքավորումները բոլորը առկա են եւ այս պայդրությամբ մենք բավարար չափով նմանատիպ սարքերի ռեզերվ ունենք, ինչպես նաեւ ունենք թթվածնի կայանների բավարար չափով ռեզերվ։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ մատնանշած հարցին, որ ցավոք սրտի ես մոռացա, եթե հիշեցնեք, ինժեներական քաղաքի, ինժեներական այդ ասոցիացիայի սարքավորումների համար, արտադրության համար գումարի հատկացմանը կառավարության որոշմամբ, եթե ես ճիշտ եմ հիշում, կարժամկետ սահմանված, որը որ մի քանի ամիս էր ենթադրում, եթե չեմ սխալվում, 3 ամիս, որի արդյունքում մենք պետք է ստանայինք պրոտոտիպները արդեն սարքավորումների, կարծում եմ դեռևս այդ 3 ամիսները չեն անցել, 3 թե 4 ամիսեր, եթե չեմ սխալվում, այնուամենայնիվ անպայմանորեն մի հատ անդրադարձ կկատարենք, հասկանանք ուր են հասել։ Արձագանք։ Շնորհակալություն։ Բոլոր դեպքերում, պարոն Ավինյան, երբ դուք ասում եք անգամներով ավել է, ուզում ենք իմանալ, արդյոք կա հստակ թիվ ձեզ մոտ, թե որքան է դա եւ կբավարարեն արդյոք կարիքները մեր թոքերի արհեստական շնչառության սարքերը, թե ոչ, եւ հայտարարությունը դրամաշնորի վերաբերյալ եղել է դեռևս ապրիլին։ Արդյոք մենք այս իրավիճակում կհասցնենք տեսնել հայկական արտադրության թոքային շնչառական սարքերը կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարի շրջանակներում մեր կարիքները բավարարելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան։ Ենթակառուցվածքների առումով եւ ես մի քանի թիվ հնչեցրեցի եւ ասացի, որ 2500 մահճակալ կա հատկացված հենց կորոնավիրուսային պացիենտների համար, որոնցից 300-ը ռեանիմացիոն են եւ ռեանիմացիոն մահճակալները համապատասխանաբար իրենք նաեւ համապատասխան սարքավորումներով են հագեցած լինում, այսինքն այս պայդրությամբ մենք նմանատիպ մտահոգությունների կարիք չունենք որևէ մեկը, որովհետև այդ առումով կարելի ասել խնդիրը լուծված է, իհարկե իրավիճակից կախված, բայց դեռևս նմանատիպ խնդրի առաջ կանգնած չենք եւ մոտակա ժամանակներս նման խնդրի առաջ կարծում եմ չենք կանգնելու եւ հուսով եմ երբեք չենք կանգնի։ Շնորհակալություն։ Լուսինե Բադալյան, համեցեք։ Շնորհակալություն, հարկարժան պարոն Ավինյան, հարցս վերաբերում է տեստերին, այսօր մեծ թվով տեստեր են արվում եւ բնական է, որ դրանց պատասխանները գալիս են միջինում 2-ից 3 օրվա ընթացքում։ Ինձ հետաքրքիր է, մենք ունենք հստակ առաջնահերթություններ, այսինքն սիմպտոմներ ունեցող հիվանդների բժշկի ցուցումով արված տեստավորումները ավելի շուտ պատասխանները տալու եւ ուղղակի ընթացիկ, այսպես տեստեր հանձնողների առաջնահերթություններ հստակ մեզ մոտ ֆիքսված են, թե հերթականությամբ են արվում այդ տեստերը։ Շնորհակալություն Տիկին Բադալյան հարցի համար։ Մենք առհասարակ մենք ցկտում ենք, որպեսզի հնարավորինս արագ պատասխանները ստացվեն եւ հնարավորինս արագ ասելով նույն օրվա կամ առավելագույնը հաջորդ օրվա ընթացքում, եւ իրականում
ՀՎԿԿ-ի տեստավորման կենտրոններում հնարավորինս այդպես էլ կազմակերպվում է, եթե լինում են դեպքեր, որոնք որ ավելի երկար են տևում, ես պետք է խնդրեմ, որ դուք տեղեկացնեք նմանատիպ դեպքերի մասին, բայց նմանատիպ տարանջատում կարծում եմ չունենք առհասարակ։ Պետք է մի հատ խնդրից ավելի հասկանանք, թե ասենք 3 օրում քանի հոգու է, որ տոկոսին է 3-րդ օրը հասանելի դառնում այդ ինֆորմացիան, եւ եթե մեծաթիվը, ուրեմն միգուցե պետքա կամ process-ի մեջ վերանայում անենք կամ էլ պետքա նմանատիպ ինչ-որ կարգավորումներ մտցնենք, որը որ մեզ թույլ կտա, ասենք, բարձր ջերմությամբ կամ պոտենցիալ ավելի մեծ հավանականությամբ վարակում ունեցողներին ավելի շուտ այդ ինֆորմացիան տրամադրել։ Արձագանք։ Շնորհակալություն, ես ուղղակի ուզում եմ տեղեկացնել, հուսով եմ համապատասխան ուսումնասիրություններ կարվեն եւ եզրահանգումներ, վերջին շրջանում այո միջինը 2-ից 3 հորում է գալիս պատասխանը եւ դեպքեր կան, որ պատասխանի ահազանգեր են ստացել բազմաթիվ, որ պատասխանի դա նորմալ է, որ ստացման արդյունքում է բուժումը նշանակվում, բայց դեպքեր են եղել, որ չեն հասցրել բուժումը նշանակել, նույնիսկ այդպիսի դեպքեր էլ կան, ես կխնդրեի ուշադրություն դարձնել եւ լավ կլիներ, որ այնուամենայնիվ առաջնահերթություններ մշակվեին ծանր հիվանդների, ծանր սիմպտոմներ ունեցողների բժշկական ցուցումով եւ ուղակի ընթացիկ կոնտակտավորների տեստավորման արդյունքում։ Շնորհակալություն։ Շատ լավ, Տիկին Վալերյան, շնորհակալություն։ Հաջորդը Արկադի Խաչատրյան, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Ավինյան, ես մի քանի հարցադրում ունեմ, առաջինը հետևյալն է, տեղեկատվությունը շրջանառվում, որ այսօր կամ վաղը Ռուսաստանի Դաշնությունում այլևս հանվելու են բոլոր սահմանափակումները, այդ թվում դիմակներ կրելու, և կարծես թե կյանքը պետք է վերադառնա բնականոն հուն, որքանով է ճշգրիտ այս տեղեկատվությունը համապատասխանում է իրականությանը, թե ոչ, եթե ունեք այդ տեղեկատվությունը։ Մյուսը, որը չափազանց կարևոր է, առհասարակ ինչպիսի համագործակցության ռեժիմ կա Ռուսաստանի Դաշնության հետ այս համավարակի դեմ պայքարի շրջանակներում, արդյոք քննարկվում են այդ որոշումների հիմնավորումները, օրինակ Ռուսաստանը ինչ հաստարկներ է բերում այդ որոշումը կայացնելիս, կարծես թե համավարակի տարածման տեմպերի առումով շատ դրական համարել դժվար է Ռուսաստանում էլ իրավիճակը, այդուհանդերձ կարծես թե գնում են այս որոշման, ինչպես են հիմնավորում։ Մյուսը, դուք անդրադարձակ իարքե ձեր խոսքում, դա կանոնավոր չվերթներն է, խոսվում է նաև, որ Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում է հանել սահմանափակումները այդ մութային տարածքի առումով և վերականգնել թռիչքները, արդյոք քննարկում կա, դա կվերաբերի նաև Հայաստանին, թե ոչ, որովհետև կա էլի մտավախություն, որ կարող է դա Հայաստանին չվերաբերել, և բազմաթիվ քաղաքացիներ իրապես սպասում են այդ լուրին։ Երկրորդը, ինչ շատ կարևոր է, որպեսզի ձեզնից լսեմ պատասխանը, ինչպիսի պայմանների դեպքում դուք կդիտարկեք արտակարգ դրությունը դադարեցնելու կամ չերկարացնելու որոշում կայացնելու համար, կոնկրետ ձեր դեպքում, ձեր որպես Հայաստանի Հանրապետության արտակարգ դրության պայմաններում պարետ, որ ցուցանիշների, որ պայմանների արկայության դեպքում, եւ եւս մեկ հարց ունեմ ես բուժման դեղամիջոցների հետ կապված արձագանքի ժամանակ կընչեմ այն։ Շնորհակալություն, սկսեմ երևի թե վերջին հարցից, կարծում եմ այն պահին, երբ որ կունենանք հնարավոր կարգավորումները արտակարգ իրավիճակների մասին օրենքում և ճյուղային օրենսդրության մեջ, հենց նույն պահին կարող ենք արդեն քննարկել արտակարգ դրության վերացման հարցը, չնայած որ ընդհանուր առմամբ կարձանագրենք, որ սպառնալիքը դեռևս վերացված չէ և աշխարհում նույնպես շարունակվում է վարակի տարածումը, այնուամենայնիվ կախված է ընդհանուր բովանդակությունից այդ կարգավորումների և բավարար չափով և ճիշտ ճշգրիտ կարգավորելու դեպքում արտակարգ դրության ռեժիմի երկարաձգման խնդիր չենք ունենա։ Ձեր մատնանշած որոշման վերաբերյալ ընդհանրապես տեղեկատվություն չունեմ և հետևապես բոլոր մնացած հարցերին է կդժվարանամ պատասխանել, որովհետև կարծում եմ կարելի անդրադառնալ այդ որոշման կայացման դեպքում միայն։ Ես կարող եմ ասել, որ մեզ մոտ ամենայն դեպս դեռևս վարակի տարածումը շարունակվում է, միգուցե ոչ այն ահագնացող տեմպով, այսինքն
արագացող տեմպով ինչ որ նախկինում էր մայիսի ընթացքում եւ հունիս ամսվա ընթացքում, բայց այնուամենայնիվ դեռևս այն սպառնալիք, որ արկա է, վերացված չէ, եւ այդ իսկ պատճառով մենք դեռևս ցավոք սրտի պետք է երկարաձգենք արտակարգ դրության ռեժիմի մասին մեր նախկին որոշումը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Ավինյան, մեկնաբանությունների համար։ Տեսեք, արտակարգ դրության դադարեցման կամ չերկարացման հիմնավորումը իրավական կարգավորումներով, մասնավորապես այն արտակարգ իրավիճակով փոխանցելով այդ ռեժիմի առանձնահատկություններով պայմանավորված, սա ցույց իրավական կողմն է եւ առանցին սահմանափակումների առանձնահատկություններին ավերաբերում։ Իմ հարցը առավելապես վերաբերում է ցուցանիշներին, որ ցուցանիշների, ինչպիսի պայմանների դեպքում մենք կդիտարկենք, որ ռիսկերը այլևս այնքան բարձր չեն, որպիսի պահպանվենք եւ մենք կարիք ունենանք այսպիսի իրավիճակների։ Այսինքն, երբ որ կարող ենք հանել, համարելով, որ այդ ռիսկերը էական ազդեցություն ունենալ չեն կարող։ Եվ հարցս դեղամիջոցի մասով, խոսքը այս ռեմդեսիվիրի մասին է խոսքը, որը որ ըստ շրջանառվող տեղեկությունների համարվում է աշխարհում բուժման համեմատաբար դրական ցուցանիշներ արձանագրած դեղամիջոցը, արդյոք կար կարծեմ հայտարարություն, որ մենք պատվիրել ենք այս դեղամիջոցից, պատվերը իրականում արվել է թե չի արվել, երբ կլինի այն Հայաստանում եւ ինչպես է գնահատում առասարակ դրա արդյունավետությունը, այն կլինի ազատ վաճառքում դեղատներում, թե դա բացարձակապես հիվանդանոցային բուժումների համար է լինելու։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ցուցանիշների մասին կարծում եմ, եթե բովանդակային ենք խոսում ու սահմանափակումների ամբողջական վերացման մասին ենք խոսում, նա նշանակում է ամբողջական ներառյալ թռիչքներ, մյուս-մյուս, դա նշանակում է, որ աշխարհում տևական ժամանակ 2-3 շաբաթ արձանագրվում է, չգիտեմ, մինիմալ դեպքեր, 0-ին մոտ։ Եթե խոսում ենք ներքին սահմանափակումների մասին, դա նշանակում է շաբաթներ 2-3 շաբաթ Հայաստանի Հանրապետությունում առհասարակ որևէ նոր դեպք չի գրանցվել։ Դա նշանակում է, որ ամբողջությամբ բոլոր սահմանափակումները կհանվեն։ Այս նաև նշանակում է, որ նվազման հետ համատեղ մենք կունենանք որոշակի նաև մեղմացումներ տարբեր ոլորտներում եւ տարբեր սահմանափակումների առումով։ Ռեմդեսիվիրի վերաբերյալ տեղեկատվությունը ճիշտ է, այո, Հանրապետության նախարարությունը իրականացրել է գնումը, այդ տեղամիջոցը հասանելի չի լինելու դեղատներում, այլ օգտագործվելու է կորոնավիրուսի բուժման նպատակով համապատասխան բժշկական կենտրոններում։ Շնորհակալություն, Թագուի Թովմասյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, արտակարգ դրության պայմաններում որոշ ոլորտներում նաև անհրաժեշտությունը կարծեք թե առաջանում է։ Տիկին Թովմասյան, մի քիչ բարձր, հա, խնդրում։ Արտակարգ նաև քայլեր եւ որոշումներ, խոսքս վերաբերում է ընդունելության քննություններին, մասնավորապես բազմաթիվ ահազանգեր եմ ես ստացել դիմորդներից, որոնք որ իրենց կամքից անկախ պատճառներով վարակագիր են կամ կոնտակտավոր, եւ ըստ էության այս ուսումնական տարում զրկված են ուսանող լինելու բաղձալի երազանք։ Ինչ է անում կառավարությունը պարտատուն այս խնդիրը լուծելու համար, հաշվի առնելով, որ ոչ ստանդարտ հիվանդության մասին ենք խոսում եւ շատ համատարած։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան, այս հարցի եւ խնդրի մասին մենք նույնպես տեղեկացված ենք կրթության, գիտության, սպորտի, մշակույթի նախարարության համապատասխան ցուցումը տրված, որպեսզի հնարավորություն տրվի նմանատիպ անձանց ընդունելության քննություններին մասնակցելու։ Հիմա պետք է հասկանալ հստակ այդ անձանց քանակը, որպեսզի համապատասխանաբար նրանց համար նույնպես կազմակերպվի ընդունելության քննություններ տալու հնարավորություն։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, ես ուզում եմ տեղեկացնել, որ կոնկրետ մի քաղաքացու մասով, ինչպես նաև գլոբալ, երկու տարբեր դիմումներ եմ ուղարկել կրթության նախարարություն, եւ նախարարության արձագանքը բավականին կոշտ է, կարելի ասել, իրենք կտրուկ ասում են, որ չի կարող լինել եւ այդպիսի հնարավորություն չի տրվել ուսանողներին։ Արդյոք սա, ուզում եի հասկանալ, վերջնական դիրքորոշումն է պարետատան եւ կառավարության։ Շնորհակալություն։ Ոչ, Տիկին Թովմասյան, դա չէ դիրքորոշումը կառավարության, կառավարության դիրքորոշումը այն է, որ նմանատիպ պոտենցիալ ուսանողներին տրվելու է հնարավորություն։ Շնորհակալություն, Սրբուհի Գրիգորյան։
Շնորհակալություն, պարոն Ավինյան, գաղտնիք չէ, որ կորոնավիրուսի հոսքը մարզեր աստիճանաբար մեծանում է եւ դա պայմանավորված է նաեւ եղանակների տաքացումով, որովհետեւ տաք համայնքների բնակիչները աստիճանաբար տեղափոխվում են դեպի զով համայնքներ եւ այնտեղ շատ համայնքներում ավելի շատ ռիսկային խմբի քաղաքացիներն ապրում եւ նրանց կյանքը վտանգվում է, նաեւ հիվանդանալու ռիսկը մեծանում է։ Ինչ է անում կառավարությունը եւ պարետատունը, որպիսի հոսքը կորոնավիրուսի նկատի ունեմ փորձվի մեղմել, եւ արդյոք պլանավորում եք տեղական ինքնակառավարման մարմիններին ընդգրկել այդ աշխատանքներում, որպիսի ամբողջ պատասխանատվությունը եւ շատ աշխատանքը բերը չթողնենք առողջության առաջնային պահպանման ուղակի վրա եւ ԲԿ-ների վրա, որտեւ խնդիրներ կան նաեւ ռեսուրսների։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Գրիգորյան։ Տեղական ինքնակառավարման մարմինները արդեն իսկ ներգրաված են ոչ միայն բժշկական առաջի օղակների ներգրավմամբ, այլև նաև թիմ մարմինները ներգրավվում են պարբերաբար վերահսկողական գործառույթների իրականացման դեպքում, եւ տեղական ինքնակառավարման մարմինները մարզպետարանների հետ համատեղ աշխատանքներում ներգրաված են նաև ինքնամեկուսացվածների վերաբերյալ տեղեկատվության փոխանակման, ինչպես նաև սննդի մատակարարման հարցերում։ Կարծում եմ, որ վարակի տարածումը միանշանակ, այո, որոշ ծավալով մարզերում նույնպես տեղի է ունենում, բայց Երևան քաղաքը շարունակում է մնալ այն հիմնական վարվող կետը, եւ այս պայդրությամբ, եւ քանի որ վարակի տարածումը նաեւ կապված է մարդկանց տեղաշարժի հետ ուղղակիորեն, այդ իսկ պատճառով դեռևս հիմնական ռիսկը Երևան քաղաքում է։ Արձագանք։ Ռիսկեր արդեն մարզերում են, եւ Սյունիքի տվյալները արդեն 400-ի են հասնում հիվանդները, եւ ընդհանրապես մեկ համայնքում վերջերս մենք ունեցել ենք մահվան 3 դեպք, որը մեծ ցուցանիշ է հաշվի առնելով բնակչության թիվը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Գրիգորյան, դա եւս մեկ հիմնավորում է, որպեսզի այս ամբիոնից հնչեցնենք, թե ինչքան կարևոր է պահպանել այն բոլոր կանոնները, որոնք որ սահմանվել են Պարետատան կողմից, եւ այդ կանոնների պահպանումը ուղղակիորեն կարող է կանխարգելել վարակի տարածմանը, եւ հնարավորինս պետք է խնդրենք մեր հարգելի քաղաքացիներին զերծ մնալ մարդաշատ վայրերում կուտակումներից, հնարավորինս նվազ քանակներով մասնակցել ուղարկավորության եւ հոգեհանգստի արարողություններին, հնարավորինս խուսափել խոշոր միջոցառումներ անցկացնելուց, ծննդյան արարողություններ անցկացնելուց, եւ եթե մենք նմանատիպ ռեժիմով կարողանանք ապրել մի որոշ ժամանակ, կարծում եմ, որ վարակի տարածումը նույնպես նվազ կլինի նաեւ մարզերում։ Նազելի Բաղդասարյան։ Պարոն Ավինյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ արտակարգ դրության ռեժիմի երկարացման հետ մեկտեղ նախատեսվում է այս շրջանում որոշակի ռեժիմի թուլացման, մասնավորապես կրթական եւ մշակութային կոմպոնենտներով պայմանավորված։ Վստահ եմ, գիտեք, որ հատկապես մշակութի ոլորտի, ինչպես նաեւ շոու բիզնեսի ոլորտի աշխատակիցները դժգոհություններ ունեն, որ առկա է սոցիալական ցանցերում եւ ոչ միայն, արդյոք որոշակի միջոցառումների մեղմացումը նաեւ հնարավորություն կտա այս ոլորտի աշխատակիցներին իրենց գործունեությունը ծավալելու։ Որ ոլորտի։ Մշակույթ, շոու բիզնես։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան, հարցի համար։ Ես նշեցի, որ որոշ ոլորտներում պոտենցիալ կանոնների պահպանմամբ հնարավորություններ են դիտարկում սահմանափակումները մեղմելու, եւ մշակույթի ոլորտը հենց այդ ոլորտներից մեկն է։ Վերջ։ Արձագանք չունեք։ Շնորհակալություն, Գևորգ Գորգիսյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Ավինյան, տարբեր խնդիրներով այս ընթացքում դիմում են քաղաքացիներ, դրանցից մի քանիսը կցանկանամ առանձնացնել եւ ձեր պատասխանը լսել։ Առաջինը, հիվանդների պարագայում շատ են քաղաքացիներ, ովքեր մեկուսացված են եւ չունեն սնունդը որևէ կերպ առաքելու ինչ-որ հնարավորություն, եւ
Նրանց խորհուրդ է տրվում, ով հիվանդներից լավ է զգում, գնա խանութ և գնումներ կատարի, երբեմն սա կարող է, վստահ եմ կհամաձայնվեք, տարածման լուրջ պատճառ դառնալ, այստեղ ինչ ենք անում մարդկանց առաջին անհրաժեշտության ապրանքով ապահովելու համար։ Շատ են նաև դիմումներ գալիս, որ մարդիկ ստիպված են հենց բժշկական ծախսեր անել, այդ կատեի համար վճարել ինչ-որ գումարներ, և հատկապես այն մարդիկ, ովքեր այս ընթացքում զրկվել են եկամուտներից կամ թոշակառու են և չունեն բավարար միջոցներ, խնդրի առաջ են կանգնում։ Թիրախային խմբերի աշխատողների հետ կապված, այսինքն այն մարդիկ, ովքեր ունեն համապատասխան հիվանդություններ, տարիքային շեմը 63-ից բարձր է, նույնիսկ պետական աշխատողներում նրանց շարունակում են, պետական հիմնարկներում նրանց շարունակում են կանչել աշխատանքի, և այլ ընտրանքը չաշխատելու աշխատավարձից և եկամուտի ձերկվելն է։ Այս ուղղությամբ ինչ-որ քննարկումներ ունենք, որ միգուցե այս քաղաքացիներին նոր ինչ-որ աջակցության ծրագրով աջակցություն տանք, որպեսզի նրանք չվտանգեն իրենց կյանքը։ Եվ վերջին հարցը, նայք, այս շրջանում, երբ բոլորը ամեն ինչ փակված է և խիստ է, մարդիկ երբեմն գնում են բնության գիրք հանգստանալու և բնականաբար մաքուրո չնչելու նաև համար ու չեն կրում դիմակներ, և բնության գրկում անմարդաբնակ տեղերում լինում են, որ տուգանվում են մարդիկ այս դիմակ չկրելու համար։ Արդյոք սա համաչափ մոտեցում է, և չենք կարող սա փոխել, որովհետև կարծում եմ, դա որևէ կերպ չի նպաստելու վարակի դեմ պայքարին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Գորգիսյան, հարցերի համար։ Նախ ասեմ, որ աջակցության ծրագրերը պարբերաբար կառավարության կողմից վերանայվում են, և կամ նոր թիրախային խմբեր են ավելացվում, կամ նույն աջակցությունը կրկնակի անգամ, եռակի անգամ տրամադրվում է, և եթե նմանատիպ առաջարկներ ունեք և տեսնում եք, որ խմբեր կան, որոնք որ դուրս են մնացել աջակցության ծրագրերից, կարծում եմ մենք պատրաստ կլինենք քննարկել։ Ինչ վերաբերում է սննդին և ինքնամեկուսացված անձանց սննդի հարցերին, նախ ուզում եմ տեղեկացնել, որ գործում է սննդի հատակարարման նաև որոշակի ցանց, որը իրականացում է մարզպետարանների և տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով, եթե անձինք ունենում են սննդի կարիք, նրանք այդ սնունդը ստանում են, ինչ վերաբերում է այն անձանց, ովքեր որ ընտանիքով վարակված են, իսկ կարծում եմ հնարավորինս պետք է փորձել օգտվել առաքման ծառայություններից, որոնք որ այս օրերին և կարելի ասել մարտից սկսած շատ մեծ ծավալներով և մեծ զարգացումներ են եղել այս շուկաներում, և առհասարակ բոլորին խորհուրդ է տրվում հնարավորինս զերծ մնալ ավելորդ տեղաշարժից և ուղղակի նույնը կազմակերպել առաքման ծառայությունների միջոցով։ Արձագանք։ Շնորհակալ եմ, մի քանի առաջարկներ եղել է ժամանակին գրավոր ներկայացել եմ, ցավոք այդ առաջարկներին պատասխանները շատ ուշացումով են ստացել, դա համար հիմա առիթից օգտվելով ցանկանում եմ միանգամից այսպես հնչեցնել, գրավոր էլ կուղարկեմ, եթե կարծում եք կարիքը կա, խոցելի խմբերի համար, ովքեր չեն կարողանում, երկընտրանքի առաջ են կամ հաճախել աշխատանքի և վտանգել իրենց առողջությունը և միգուցե նաև կյանքը, որովհետև նրանք կառավարությունը նաև իր որոշմամբ համարել է խոցելի խմբեր, կամ զրկվել ուղղակի եկամուտից, և հաճախ մարդիկ ընտրում են աշխատանքի հաճախելու հարցը, որովհետև պետք է ընտանիք պահեն, այսպես ասենք։ Պահետատան թեժ գծից քաղաքացիներին, ովքեր ասել են, մենք չենք կարող առաքել, ասել են, ով ձեր մեջից համատաբար լավ է, թող իջնի խանութ և գնումներ կատարի։ Ես կարծում եմ, այստեղ մոտեցման ինչ-որ փոփոխության կարիք կա, կամ միգուցե այդ մարդկանց աջակցեն, որպեսզի կարողանան առաքումը իրականացնել, և դիմակ չկրելու համար բնության գրկում տուգանելուն կցանկանամ անպայման անդրադառնալ, որովհետև սա արդեն վերածվում է ուղղակի քաղաքացիներին տուգանելու և ոչ թե առողջապահության համար պայքարի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Գորգիսյան, ես իհարկե ձեր մատնանշած մասնավոր դեպքին կդժվարանամ անդրադառնալ, եթե խոսքը գնում է ոչ մեծաքանակ անձանց մասին, միանշանակ կարծում եմ, որ նրանք չեն մեր առաջնային թիրախը, բայց այնուամենայնիվ, եթե նույնիսկ բնության գրկում մեծ քանակով անձինք որոշում են, որ
խնջույք են ուզում։ Հա, չէ, այդ դեպքում ես միանշանակ համաձայնեմ, որ նրանք մեր առաջնային թիրախը չեն և ոստիկանությանը պետք է խնդրեմ և կոչ անեմ հնարավորինս նմանատիպ մոտեցումից զերծ մնալ։ Ինչ վերաբերում է էլի սննդին և առևտրին, նորից կարող եմ ասել, որ ընդհանուր առմամբ դրա լուծումը կա և դրա լուծումը առաքման ծառայություններից օգտվելու մեջ է, որոնք բավականին հասանելի են մեր օրերում։ Շնորհակալություն, Սոս Ավետիսյան։ Պարոն Ավինյան, շնորհակալություն իրավիճակի ներկայացման համար։ Ուզում էի հարցնել, որոշ սեկտորներում աշխատատեղերը կրճատվել են ըստ երևության, բայց նաև նոր հնարավորություններ են առաջացել, մասնավորապես ինֆրաստրուկտուրայի զարգացման տեսանկյունից, ճանապարհաշինություն և այլն, ու ուզում էի հարցնել, կա արդյոք ինչ-որ տեսլական, ոնց կարելի է այդ երկու, այսպես ասած, մի տեղից որտեղից կորումա և մի տեղից որտեղ առաջանում են նոր աշխատատեղերը, հնարավորություն կա այդ կապ առաջացնելու ինչ-որ օպերատիվ կամ ինչ-որ մի տեղում հավաքագրելու այդ նոր տվյալները, որ մարդիկ կարողանան դիմեն այդպիսի աշխատանքների։ Եվ երկրորդ հարցս, ի վերջո կա ինչ-որ պատկերացում, ինչպիսին պետք է լինի իրավիճակը, որ մենք հանենք արտակարգ դրությունը, հասկանում եմ նաև, որ ընստրական փոփոխությունները ենթադրվում, բայց ինչ պատկեր պետք է լինի, որ մենք կարողանանք ասենք, որ հիմա ավելի լավ է, այդ էլի վարակի փոխանցման ցուցիչն է, թե կա այլ հաշվարկ։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, հարցի համար։ Ցավոք սրտի, ոչ բոլոր դեպքերում է մի ոլորտում առաջացած աշխատատեղերը փոխարինում ամբողջապես այլ ոլորտում կրճատված աշխատատեղերին, բայց կարող եմ ասել, որ այն քաղաքացիները, ովքեր որ ներգրաված են եղել ճանապարհաշինության մեջ ենթադրաբար ոչ Հայաստանի Հանրապետությունում, նրանց պահանջարկը այս պայդրությամբ մեծ է և շինարարության առումով նույնպես աճող ծավալներ են ունենալու, չնայած որ նաև արտակարգ դրության պայմանավորված և սահմանափակումներով պայմանավորված այդ պրոցեսները նույնպես դանդաղել էին, բայց հիմա վերականգնման գործընթացն է գնում և այն անձինք, ովքեր որ վերադառնում են տարբեր երկրներից և ներգրաված են եղել նմանատիպ աշխատանքներում, կարծում եմ հնարավորություն ունենալու են այդ աշխատանքներում ներգրավելու նաև Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ վերաբերում է արտակարգ դրության ռեժիմի վերացմանը և այն ցուցանիշներին, որոնց դեպքում կարելի է ասել, որ արտակարգ դրության ռեժիմը վերացնում են, կարծում եմ ավելի շատ պետք է խոսենք ոչ թե արտակարգ դրության ռեժիմից կամ արտակարգ իրավիճակով պայմանավորված իրավակարգավորումներից, այլ հենց ուտ բովանդակային սահմանափակումներին, որովհետև սահմանափակումների առումով մնացել են մի քանի կոնկրետ ոլորտներ, ավիափոխադրումներն են սահմանափակ, միջոցառումների կազմակերպումն է սահմանափակ և ամեն մի ոլորտի, ինչպես նշեցի, կան ոլորտներ, որոնց համար արդեն կանոններ են սահմանվում և մոտակա ապագայում կքննարկվի այդ ոլորտների վերաբացման, կանոններով վերաբացման հարցը, իսկ ընդհանուր առմամբ բոլոր սահմանափակումների վերացման համար պետք է արձանագրենք, որ վարակի տարածումը Հայաստանի Հանրապետությունում, համենայն դեպս ներքին սահմանափակումների մասին է խոսքը, Հայաստանի Հանրապետությունում առհասարակ զրոյացվել է։ Շնորհակալություն, արձագանքի կարիք։ Շատ կարճ, ինձ թվում է այդ գոնա շինարարության մասով հարկավոր է ինչ-որ ընդհանուր տեղեկատվական տեղ, որ նույնիսկ է մարդիկ, ովքեր եկել են Ռուսաստանից հիմնականում արտագնա աշխատանք արած, դրա մասին իմանան, այսինքն լինի ընդհանուր, չգիտեմ, մի պորտալ, որտեղ բոլորը կարողանան դիմել իրենց աշխատանքի հնարավորություն գտնելու համար, որովհետև այո, պարզ է, որ պահանջարկը մեծանում է, բայց ավտոմատ չի, որ տնտեսվարողը միանգամից այդ բոլոր մարդկանց տեղը իմանում է կամ տարբեր որակի աշխատանքներ են, տարբեր բրիգադներ են, կոնա այդ մասով ինչ-որ ընդհանուր ինֆորմացիոն բան հարկավոր է իմ կարծիքով։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, կարծում եմ մի փոքր դժվար կլինի ընդհանրական մեկ հարթակ ունենալ բոլոր նմանատիպ աշխատանքների համար, որովհետև այնուամենայնիվ դրանք կազմակերպում են մասնավոր ոլորտի կապալառումների միջոցով, այնուամենայնիվ նման հնարավորություն կարելի է դիտարկել,
բայց եթե շուկայում լինի պահանջարկ, միանշանակ ես համոզված եմ, որ առաջարկը նույնպես կձևավորվի։ Արմեն Եղիազարյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, ես ուզում եմ դուք պարզաբանեք, թե այն հյուրանոցները և այն կազմակերպությունները, որոնք այս ընթացքում մատակարարում են սնունդով այնտեղ մեկուսացած անձանց, ինչ մեթոդով և կոնկրետ ովքեր են ընտրում այդ կազմակերպություններին և հյուրանոցներին։ Շնորհակալություն պարոն Եղիազարյան հարցի համար, չգիտեմ նմանատիպ հյուրանոցներ մնացել են առհասարակ թե ոչ, այդ ժամանակին նույնիսկ բաց հայտարարություն եղավ կառավարության կողմից, և այն հյուրանոցները, որոնք որ այն սահմաններում, գնային սահմաններում, որը որ առաջարկվեց մեր կողմից, համաձայնեցին ընդունել պոտենցիալ կոնտակտավորներին, իսկ որոշ դեպքերում նաև վարակակիրներին, ու գրեթե բոլորի հետ ժամանակին, ու նաև դիտարկելով նրանց ենթակառուցվածքային խնդիրները, այսինքն շտապ օգնության մեքենաներ պետք է մոտենային այնտեղ, ու գրեթե բոլորը, որոնք որ համապատասխանում էին, նրանց հետ համագործակցություն սկսվեց, և ես չեմ հիշում մի հյուրանոց, որը որ պատրաստակամություն հայտնեց և մենք մերժեցինք, նման դեպք չեմ հիշում, որ եղած լինի։ Հարձականք։ Շնորհակալություն, տարօրինակ էր, բայց ես ընդհանրապես չնշեցի, որ ինչ-որ մեկը դիմել է և մերժել են, ինձ պարզապես հետաքրքիր էր, թե ինչ կարգով և ովքեր են որոշում այդ հյուրանոցները, քանի որ տպավորություն կար, որ շատ դեպքերում բավականին թանգանոց բարձրարժեք հյուրանոցներ են ընտրվել, միաժամանակ տեսնելով, որ կան ավելի մատչելի հյուրանոցներ, այստեղ էր պետք հասկանալ, թե ովքեր են որոշել և ինչ մեթոդով է որոշվել այդ հյուրանոցների ընտրությունը, և նաև սննդի մատակարարման կազմակերպությունները նույն տրամաբանությամբ նույնպես։ Շնորհակալություն պարոն Եղիազարյան, իրականում անկախ նրանից հյուրանոցները իրենց բնականոն գործունեության ժամանակ, թե ինչ գնային առաջարկ են ունենում կովիդի պայմաններում, և մեր առաջարկը մի փոքր տարբերվել է, և այսպես ասած նույնիսկ հավատաբար ավելի թանկ հյուրանոցները անհամեմատ ավելի էժան են տրամադրել իրենց սենյակները այս պայքարի շրջանակներում, և կարծում եմ, որ այնտեղ տատանումները սենյակից սենյակ և ընդհանուր ծառայությունների առումով մի քանի հազար դրամից ոչ ավել կարող էր լինել։ Շնորհակալություն, Արման Բաբաջանյան, խնդրեմ։ Պարոն Ավինյան, շնորհակալություն, ես պիտի ուզեի, որպեսի մեր կառավարությունը առասարակ ներկայացներ, թե ինչ դիրքորոշում ունի այն տխուր փաստի վերաբերյալ, որ Հայաստանը ըստ էության ներառվել է այն երկրների ցանկում, որոնց քաղաքացիներին արգելված է այցելել մի շարք եվրոպական, նաև ասիական երկրներ, Իտալիան վերջերս հրապարակեց այդ երկրների ցանկը, ինչ է անում մեր կառավարությունը այս արգելքը վերացնելու ուղղությամբ, ինչու Հայաստանի քաղաքացիները թարմ բացասական թեստի արդյունքներով չեն կարող այցելել եվրոպական կամ ասիական երկրներ, նույնիսկ հարևան Վրաստան, պարոն Ավինյան։ Ինչ է արվում օտարերկրյա ավիաընկերություններին թույլատրելու համար, որպեսզի կարողանան արդեն վերականգնել չվերթները գալու համար Հայաստան, դա էլ է սահմանափակված, և մենք այսպես տոտալ մեկուսացման մեջ ենք, դա էլ կարող էինք կանոնակարգել թարմ թեստերի առկայության դեպքում։ Արդյոք Հայաստանը տանում է բանակցություններ այս ուղղությամբ մեր գործընկերների հետ, և որպեսի հնարավորություն ստեղծվի վերականգնել թռիչքները, և մենք կարողանանք այս մեկուսացումից դուրս գալ։ Երկրորդ հարցս վերաբերում է նրան
կարող եք արդյոք նշել օրական կամ շաբաթական կտրվածքով դեպքերի կրճատման ինչպիսի ծավալի դեպքում արտակարգ դրությունը այլևս չի երկարացվի և կամ դրսում պարտադիր դիմակ կրելու պայմանը այլևս չի լինի պարտադիր և կամ ինչ ծավալներ պետք է որ ծավալների դեպքում մենք նորից ուրեմն ստիպված կլինենք ոչ միայն երկարաձգել արտակարգ դրության ռեժիմը և կամ ավելի խստացնել գնալ խիստ լոկդաունի, պարոն Ավինյան։ Շնորհակալություն պարոն Բաբաջանյան հարցերի համար, սկսեմ վերջինից, իրականում խստացումների, էական խստացումների նախապայման կարող է հանդիսանալ վարակի տարածման այնպիսի արագությունը, որը մտահոգություն կառաջացնի առողջապահական համակարգի կարողությունների տեսանկյունից, այսինքն այն պահին, երբ մենք գնահատենք, որ առողջապահական համակարգը պոտենցիալ խնդիրների, մեծ խնդիրների առաջ է կանգնելու, այդ պարագայում մենք միանշանակ կգնանք ավելի խիստ միջոցների և ավելի խիստ սահմանափակումների, իհարկե որոշակի սահմանափակումների, որոշակի ժամկետներով, հնարավորինս կանխատեսելի արդյունքներով, որոնք որ միանշանակ նմանատիպ զարգացումները ցանկալի չեն, ինչ վերաբերում է թռիչքներին և առհասարակ արդյոք աշխատանք տարվում է, որպիսի այսօր կամ վաղը մեր երկիրը նույնպես ներառվային երկրների ցանկում, որոնք որ ազատ մուտք կունենան եվրոպական երկրներ, այս պայդրությամբ այդ աշխատանքը տարվում է երկրի ներսում, բայց այնուամենայնիվ ես չէի կապի այդ աշխատանքները որևէ կերպ, որևէ երկիր մեկնելու թույլ տվություն ունենալու հետ, այ մեր քաղաքացիների վերադարձը այլ հարց է, մեր քաղաքացիների վերադարձը ընդհանուր առմամբ պետք է հնարավորինս ավելի մեծ քանակներով ապահովենք, որովհետև պարոն Բաբաջանյան, իրավիճակը այնքան արագ է փոփոխվում աշխարհում, և այսօր գրեթե զրոյի հասած երկրները օրական դեպքերով բացվելուն հետ մեկտեղ արձանագրում են շեշտակի աճ վարակի տարածման, և մեր այս պայդրությամբ իրավիճակը մենք գնահատում ենք ստաբիլ, ծանր, բայց ստաբիլ և իրականում կանոնների պահպանմամբ նմանատիպ արդյունքների արձանագրումը կարծում եմ կարելի է գնահատել որպես բավարար, չնայած որ մենք ցանկանում ենք էլ ավելի նվազեցնել վարակի տարածման ինտենսիվությունը առանց հավելյալ սահմանափակումների և հետևապես նաև ևս մեկ անգամ կոչ եմ անում մեր քաղաքացիներին հնարավորինս պահպանել բոլոր կանոնները, հնարավորինս զերծ մնալ անհարկի տեղաշարժերից և խոշոր միջոցառումներին մասնակցելուց։ Ինչ վերաբերում է քաղաքացիների վերադարձին և հավելյալ հնարավորություններ ստեղծելու նրանց վերադարձի համար, ինչպես նաև այլ երկրի քաղաքացիների մուտքը գործելու առումով, կարծում եմ այդտեղ որոշակի մեխանիզմներ կմշակվեն և հնարավորություն կտրվի թեստավորման դեպքում, ինչ-որ մի ժամանակ թեստ անցնելու դեպքում մուտք գործել Հայաստանի Հանրապետությունը։ Բարձագանք։ Խոսքը կանոնավոր չվերթների մասին է, պարոն Ավինյան, այսինքն որպեսի կարողանանք երկիրը բացել և կանոնավոր չվերթների միջոցով ոչ միայն մեր հայրենակիցներին, ոչ միայն մեր քաղաքացիներին, այլև նրանց, ովքեր իսկապես նաև այս պայմաններում պատրաստ են այցելել մեր երկիր։ Եվ իմ երկրորդ հարցը կամ երրորդ հարցը արդեն, որը վերաբերում է կոնկրետ այս պահին տեղի ունեցող մի իրավիճակին, Ռուսաստանից դեպի Հայաստան են ուղևորվել մոտ 10 մեր քաղաքացիներ, որոնք այս պահին չեզոք գոտում են, և ես ճիշտ ասած մեր դեսպանների հետ և Վրաստանում և Ռուսաստանում կապի մեջ եմ, այս պահին, այսպես կարծես թե լուծում չկա այս քաղաքացիների վերաբերյալ, նրանցից ոմանք նաև ծանր հիվանդություններ ունեն, կարծես թե ինչ-որ միջոցառումներ իրականացվում են այս քաղաքացիներին կամ հետ Ռուսաստան, կամ չգիտեմ ինչ-որ կերպ ուղեկցելով կարողանանք հասցնել հայրենիք։ Շնորհակալություն պարոն Բաբաջանյան, հարցը բարձրաձայնելու համար, կարծում եմ արտաքին գործերի նախարարությունում հետևում են մեր այս հարցի պատասխանին և հուսով եմ, որ հյուպատոսությունը իր հնարավորությունների սահմանում կապահովի այս քաղաքացիների խնդրի լուծումը։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, ընդմիջում կեժը։
Նիստի սկսվելուն մնում է 5 րոպե։ Պատգամավորներին հրավիրում ենք դահլիճ։
Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Հարգելի գործընկերներ, շարունակում ենք մեր աշխատանքները, փոխվարչապետ Տիգրան Ավինյանին հրավիրում եմ ամբիոնի մոտ, հիշեցնեմ, որ փոխվարչապետը շարունակում է պատասխանել պատգամավորների հարցերին, հաջորդ հարցը Միքայել Մելքումյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, գաղտնիք չէ, որ համավարակի դեմ պայքարի արդյունավետությունը գնահատելու համար, իհարկե չունենք ինտեգրալ ամբողջական մի ցուցանիշ, բայց կան որոշ հետևանքային ցուցանիշներ, որոնցով կարող են գնահատականներ տալ, դա վարակագիրների թիվն է, մահերի թիվն է, տեստավորման մակարդակն է, առողջացածների թիվն է եւ այլն։ Եվ այս առումով ես ցանկանում եմ հետևյալ հարցը ձևակերպել, տեսեք, ես բաժանում եմ ես անցած փուլը երեք հատվածի, առաջինը առաջի վարակակիրը հայտնաբերելուց միջև արտակարգ դրություն հայտարարելն է, այսինքն մարտի 1-ից միջև 16-ը, երկրորդը մարտի 16-ից մայիսի կեսը, երբ որ ամբողջական փակ իրավիճակ ունենք, և երրորդ հատվածը մայիսի կեսերից մինչև հիմա հուլիսի կեսը, սա երրորդ հատվածն է, երբ որ մենք այսպես պայմանական ասեմ կիսաբաց իրավիճակ ունենք, և այս առումով ինչպես եք դուք ինքներդ գնահատում, ես ուզում եմ, որ դուք ինքներդ գնահատական տաք, թե անցած երեք փուլերի ընթացքում ինչ որ արվել է, դուք ասում եք, իսկ ինչը չի արվել, որ այսօր հետին թվով հետ նայելով ձեր կարծիքով պետք է անեիք, և այստեղ կառավարության այսպես կանխատեսելիությունը, չեմ ասում դա հեշտ գործ է, բայց կանխատեսելի այսպես կանխատեսելիության պոտենցիալը գնահատելու, որտեվ մի 10-12 օր առաջ ես նայեցի վարչապետի ուղիղ եթերում ելույթներից մեկին, որտեղ ինքը նշեց հստակ, որ կառավարման և կազմակերպչական առումով սխալներ են թույլ տրվել, բայց դրա հետո մենք չիմացանք, թե ինչ սխալների մասին է խոսքը, ես իմ ելույթում էլ դրանք անդրադառնամ, ես կցանկանայի, որ իմ ելույթը որպեսզի կառուցեմ արձագանքեմ, դուք ասեք, թե ինչ սխալների մասին է խոսքը և ինչ դրանք առանձին պաշտոնյաների սխալներ են, թե հայեցակարգային սխալներ են, որ ենթադրենք ասմենք դե վարակը, համավարակը նոր բանա չենք իմանում, և այս առումով դուք, քանի որ ժամանակս վերջացավ, արձագանքեք, հետո ես շարունակեմ։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, միանշանակ խնդիրներ և սխալներ եղել են, և կարծում եմ սխալների հիմքում ավելի շատ ինստիտուցիոնալ խնդիրներ են ընկած, քան անձերի հետ կապված խնդիրներ, և մասնավորապես, եթե վերադարձ կատարենք նախկին ժամանակաշրջաններից որևէ մեկը, մինչև արտակարգ դրության ռեժիմի սահմանափակումների ամբողջական ծավալի ներդրումը, ես կարծում եմ, մենք առաջին հերթին վերահսկողական մեխանիզմների վերաբերյալ մեր մոտեցումները այլ կլինեին, և ռեսուրսի և կազմակերպչական առումով ռեժիմի վերահսկողությունը միանշանակ ավելի խիստ կսահմանվեր, և ռեսուրսի տեսանկյունից ավելի մեծ քանակով ռեսուրս կներդրվեր այդ առումով, որովհետև վերահսկողության տեսանկյունից կարծում եմ մենք ունեցել ենք որոշակի խնդիրներ, որոնք որ ինչ որ ծավալով այնուամենայնիվ բացասական իմաստով ազդել են վարակի տարածման առումով, այնուամենայնիվ մենք մեծամասամբ մեր առաջնային խնդիրը այն է առողջապահական համակարգի կարողությունների զարգացումը ապահովել ենք, և այդ կարողությունները համապատասխանաբար այն աստիճան ենք զարգացրել, որ նույնիսկ այս բարձր թվերը ունենալու պարագայում մենք որևէ մտահոգություն չունենք, որ առողջապահական համակարգը այս փուլում համենայն դեպս ունակ չի լինի սպասարկել բոլոր սպասարկման առողջապահական սպասարկման կարիք ունեցող անձանց, և ընդհանուր առմամբ նաև այսօր մենք կարող ենք արձանագրել, որ վարակի տարածման արագությունը, կարելի է ասել, որոշ չափով նաև նվազել է կանոնների պահպանման նկատմամբ, վերահսկողության ավելացման, հանրային հաղորդակցման տեսանկյունից ավելի հստակ մեսիջների տրման պարագայում, և կարծում եմ ընդհանուր առմամբ
մեր հիմնական խնդիրները եղել են վերահսկողական համակարգի հետ կապված։ Արձագանք։ Պարոն Ավինյան, տեսեք, ուրեմն դուք նշեցիք, որ ես էլ եմ դրա հետ համակարծիք, որ եղել են երկու ճակատում խնդիրներ, մեկը հայեցակարգային, ի վերուստ։ Ու պարզ ասենք, թե մարտի 1-ից առաջի վարակակիրը կար, մարտի 13-ի դրությամբ քարոզարշավ էր ընթանում դեռևս, ես չեմ ուզում կենտրոնանալ միայն քարոզարշավի վրա, բայց դա նշանակում է, որ շատ կոնկրետ եմ ասում, այն կառույցները, որոնք պետական անվտանգության, ընդհանրապես պետության անվտանգության հետ կապված պետք ամենաբարձր մակարդակով դնեն սեղանին ինֆորմացիա, տեղեկատվություն ճիշտ ժամանակին, այդ ինֆորմացիան չեն դրել։ Ես չգիտեմ, որ մարմինը պետք է դա դներ, բայց նշանակում է չեն դրել։ Իսկ եթե դրել են ու համապատասխան որոշումներ չի կայացվել, շատ ավելի վատ։ Այսինքն մենք մարտի միջև 16-ը պետք է այդ տեղեկատվությունը դրվեր։ Ինչի՞ չի դրվել սա մեկ, և երկրորդ, հետո տնտեսական առումով, ես չեմ ուզում, ժամանակը սպարվեց, ու տնտեսական հետևանքների առումով ես պետք է ասեմ, որ հիմա երևի ժամանակ չկա, որ խոսենք, իսկ անձերի մասով ես կուզենայի կոնկրետացնեք, դուք ասեցիք նաև անձեր, կարող եք նշել 1-2 գերատեսչություն, որոնք թերացել են իրենց պարտականությունները կատարելու տեսանկյունից։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, ես նշեցի, որ խնդիրները ավելի շատ եղել են կապված ինստիտուցիոնալ խնդիրների հետ և ոչ այնքան անձերի, այսինքն խնդիրները վերահսկողական համակարգում բավականին երկար ժամանակ ռեֆորմների կարիք ունեցող նաև համակարգերում, որոնք որ լայնամասշտաբ սպայդրությամբ իրականացվելու են և այդ հայեցակարգերը ներկայացվել են արդարադատության նախարարության կողմից, ավելի շատ ինստիտուցիոնալ են այդ խնդիրները և ավելի քիչ են կապված կոնկրետ անձերի գործողությունների հետ, և ես հուսով եմ, որ մենք հնարավորինս սեղմ ժամկետներում ռեֆորմների այդ փաթեթները կկարողանանք կյանքի կոչել, ամուր հիմքեր ստեղծելով նաև այդ համակարգերի հետագա զարգացման և աշխատանքի համար։ Հաջորդ հարցը, Տարոն Սիմոնյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, վարչապետը 1-2 անգամ նշել էր, որ ինչքան ֆինանսական վնաս կգրի մեր բյուջեն, եթե մենք ամբողջական սահմանափակումների փուլ մտնենք, շաբաթվա կամ երկու շաբաթվա կտրվածքով, բայց մենք դեռևս պատկերացում չունենք, թե այս կիսաբաց, կիսափակ, այսպես սահմանափակումների ռեժիմների պարագայում ինչ ֆինանսական, այսպես վնասներ ենք կրում։ Եվ շատ հավանական է, որ սրանք եթե համադրենք, արդյունավետ լինի ավելի շատ տոտալ սահմանափակումները, քան ոչ տոտալ։ Ինձ հետաքրքրում է, դուք արդյոք ունեք հաշվարկնել այս ընթացքում մենք ինչ վնասներ ենք կրել, բյուջեն ինչ վնասներ է կրել, և այստեղ կարծում եմ ժամանակի գործոնը չափազանց կարևոր է, որովհետև 4 ամիսների ընթացքում բիզնեսներ կան, որոնք ընդհանրապես չեն աշխատել կամ շատ վատ ռեժիմով են աշխատել, ասենք օրինակ ռեստորանային բիզնեսը կամ դրան հարակից ածանցյալ այլ բիզնեսները, ունենք քաղաքացիներ, որոնք չեն կարողացել բանկային պարտավորությունները վարկերը մարել և արդյունքում վարկերն էլ իրենց հերթին չեն կարողացել, այսպես բանկերը չեն կարողացել իրենց հարկային պարտավորությունները այն ծավալով կատել, որոնք կատարում էին մինչև այդ, և բյուջեն բնականաբար վնասները կրել։ Բացի այդ, մենք մարդու իրավունքների սահմանափակումներ ունենք, որոնք մեր կարծիքով համաչափ չեն, ձեր կարծիքով համաչափ են, բայց այդուհանդերձ այդ սահմանափակումները առկա են, և ժամանակի ընթացքում այդ սահմանափակումների քանակը ոնց որ չի նվազում։ Ուզում եմ հասկանամ, վնասների առումով դուք փորձել եք այս երկու հնարավոր տարբերակները թվային կամ ոչ թվային արտահայտություն տալ, և մենք փորձենք դրա արդյունքում հասկանալ, արդյոք ճիշտ ճանապարհ ենք մենք որդեգրել, թե ավելի ճիշտ էր կարճ ժամանակահատվածում ամբողջական սահմանափակումներ իրականացնել։ Շնորհակալություն պարոն Սիմոնյան հարցի համար և ձեր բարձրաձայնած հարցի պատասխանները արդեն իսկ վիճակագրությամբ կարելի ասել այդ թվային ցուցանիշները արձանագրվել են, և մասնավորապես, եթե մենք գնահատենք
2019 թվականի ապրիլի նկատմամբ 2020 թվականի ապրիլի տնտեսական ակտիվության ցուցանիշը կտեսնենք, որ հանգում ենք ունեցել 16.7%-ի, մայիս ամսվա նկատմամբ ունեցել ենք հանգում արդեն իսկ մոտ 12.8%-ի, հունիս ամսվա տվյալները կամփոփվեն հուլիսի 25-ին, և այդ ցուցանիշը կարծում եմ էականորեն արդեն նմանատիպ պատկեր չի լինի, այլ նաև վերականգնված կլինեն տարբեր ոլորտներ։ Իրականում մեր բոլոր սահմանափակումների ռեժիմների, նոր սահմանափակումների քննարկումների ժամանակ իրականացվում է տնտեսական հնարավոր ազդեցության գնահատական, և մասնավորապես ես նշեցի, որ երբ քննարկում էինք պարետային ժամի ներդրման հնարավորությունը և մի շարք այլ սահմանափակումներ, դրա գնահատականներ, որ տնտեսությունը կտուժի համախառը ներքին արդյունքի 0.8%-ի չափով, և կանոնների պահպանմամբ կյանքի վարումը միանշանակ շատ ավելի նվազ ծավալների տնտեսական բացասական հետևանքների է բերում։ Ինչ վերաբերում է գլոբալ տնտեսական ակտիվության ցուցանիշին, դա միայն պայմանավորված չէ սահմանափակումներով, պարոն Սիմոնյան, տնտեսությունը նաև կապված է, մեր տնտեսությունը կապված է նաև գլոբալ տնտեսության հետ, իսկ գլոբալ տնտեսությունում կտրուկ անկումներ են տեղի ունենում, բայց այնուամենայնիվ պետք է հստակ արձանագրենք, որ սահմանափակումների պայմաններում տնտեսական ցուցանիշների նվազումը շեշտակի է համեմատած նույնիսկ այս իրավիճակի հետ, այսինքն տարբերությունը շատ հստակ է և կտրուկ։ Արձագանք կա, պարոն Սիմոնյան։ Շնորհակալություն, այսինքն ես ոնց հասկացա, ձեր ունեցած թվային ցուցանիշներով նախապատվությունը թեկուզ ժամանակի մեջ ձգելով սահմանափակումներ անելն է, բայց ոչ տոտալ, ոչ ամբողջական, քան օրինակ երկու շաբաթով տոտալ սահմանափակումներ մտցնելը, և այդ պարագայում տնտեսությունը մեր ավելի նվազ վնաս կգրի, ես այդպես հասկացա ձեր պատասխանից, ճիշտ է։ Այո, պարոն Սիմոնյան, հենց այդպես է, փաստացի նման ծավալի սահմանափակումները, որոնք որ իրականացվել են տարբեր երկրներում և մեզ մոտ, դրանք տնտեսական էական շոկեր են առաջացնում, և շոկերը տենց ալիքներով նաև հետագայում իրենց էֆեկտներն են ունենում այլ հարակից ոլորտների համար, այսինքն դա մեկ անգամյա գործողություն չի, որ դու կարող ես իրականացնել, ինչ-որ ոլորտներ տենց սահմանափակել, և հետագայում հենց հանես, ամեն ինչ կվերականգնվի։ Ժամանակի ընթացքում տարբեր ոլորտներում տարբեր տնտեսվարողներ ուղակի հնարավորություն հետագայում չեն ունենում վերականգնվելու, և ամբողջ ոլորտներով նույնիսկ, ինչպես օրինակ հիմա է տուրիստական ոլորտը բավականին ծանր վիճակում ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհով մեկ, կանգնում են խնդիրների առջև։ Մենք համենայն դեպս այս փուլում տուրիզմի առումով գոնե ունենք, այսպես ասած, ինչ-որ մինիմալ բալանսավորված տարբերակ, քանի որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դուրս չեն մեկնում և Հայաստանում են կազմակերպում իրենց հանգիստը։ Հաջորդ հարց, Արթուր Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, ակնհայտ էր, որ համավարակի պայմաններում, շուրջ 4 ամիս արտակարգ դրության ռեժիմի պայմաններում Հայաստանի Հանրապետությունում և առհասարակ աշխարհում գործազրկության տեմպերի աճ պետք է լիներ, և մենք բացառություն չկազմեցինք։ Հիմա ես ուզենամ իմ գործընկերոջ պարոն Սիմոնյանի հարցի շարունակությունը գործազրկության մասով ասել. Արդյոք կա հաշվարկված կամ կա արդյոք մեթոդ, որով դուք կարողանում եք արտակարգ դրության ռեժիմի պայմաններում կանխել գործազրկության աճը, կամ նույնիսկ եթե արձանագրվել է գործազրկություն, արտակարգ դրության ռեժիմի պայմաններում ինչպիսի գործունք հայլեր
կամ ինչպիսի ծրագրեր է իրականացվելու կառավարության կողմից, որպիսի ինչ-որ ձևով կարողանանք, այսպես ասած, կրճատել գործազրկությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Գրիգորյան, իրականում դուք ճիշտ եք նշում, որ կորոնավիրուսով պայմանավորված վարակի տարածման այդ պայմանավորված խնդիրները, նրանք զուտ առողջապահական խնդիրներ չեն, նրանք իրենց ետևից բերել են տնտեսական խնդիրներ և համեմատ այլ ճգնաժամերի, նույնիսկ շատ ավելի խորքային տնտեսական խնդիրներ, մասնավորապես աշխարհով մեկ և առաջարկի շոկ է և պահանջարկի շոկ է տեղի ունենում, որը որ նույնիսկ 2008 թվականին այսպիսի իրավիճակ չկար։ Մենք հստակ կարողանում ենք տեսնել պետական եկամուտների կոմիտեի տվյալների բազայով, թե որ ոլորտները ինչպիսի ազդեցության են ենթարկվում այս ճգնաժամային իրավիճակում, ինչպես նաև տեսնում ենք, թե որ ոլորտներում են էական կրճատումներ տեղի ունենում և շատ դեպքերում աջակցության ծրագրերը հենց այս հիմնավորմամբ են կազմվում, որոնք որ հիմնականում ունեցել են ճգնաժամի ժամանակ կարճաժամկետ աջակցության տրամադրման տրամաբանություն, որոնք որ հետագայում որոշ ծրագրերի հարկ է վերաճել են երկարաժամկետ ծրագրերի, բայց այս պրոցեսը շարունակական է լինելու և որոշ ոլորտներից աշխատաշուկայի կրճատումը պետք է ինչ-որ ձևաչափով տեղաբաշխվի այլ ոլորտներ և պետք է հավելյալ խթաններ ստեղծվեն արդեն այլ ոլորտներում աշխատատեղեր ստեղծելու համար, բայց կարծում եմ դա դեռևս, այսինքն այդ գործընթացը դեռևս չի կարող ամբողջ ծավալով տեղի ունենալ, որովհետև անորոշությունները նույնպես շատ են, այսինքն քանի դեռ կա համակարգեր բազմաթիվ փոփոխականներով, այդ լուծումները շատ դժվար կլինի գտնել և որոշակի քաղաքականություն վարելու համար ավելի երկարաժամկետ, կարծում եմ մի փոքր ավել ժամանակ պետք է անցնի և մի փոքր ավել ինֆորմացիա պետք է կուտակվի և վարակի տարածման հետ կապված հետագա կանխարգելիչ գործողությունները հասկանալու համար և արդեն տնտեսական նոր վերադասավորված կառուցվածքը կանխատեսելու համար։ Արձագանք։ Շնորհակալություն։ Այդ պարագայում, պարոն Ավինյան, իսկ ունենք արդյոք մենք վերլուծություն, թե արտակարգ դրության իրավական ռեժիմի պայմաններում հատկապես որ ոլորտներն են ավելի շատ տուժվում, ինչպիսի այն ոլորտները, որոնք տուժվում են զուտ արտակարգ դրություն սահմանելու պատճառով, ունենք մենք ծրագրեր, գոնե այդ ոլորտները ինչ-որ ձևով խթանելու, որպեսզի կարողանանք ստեղծենք այնպիսի իրավիճակ, որ ամբողջությամբ չվերանան այդ ոլորտները, այսպես ասեմ, օրինակ տուրիզմի հետ կապված մենք չենք կարող ասել, որ արտակարգ դրություն է սահմանվել, այդ իսկ պատճառով տուրիզմը մեր մոտ շատ վատ վիճակում է հայտնվել, իսկ կան արդյոք ոլորտներ, որոնք հենց արտակարգ դրության պայմաններում են իրենք շատ վատ վիճակում հայտնվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Գրիգորյան, իրականում զուտ միմիայն արտակարգ դրության պայմանավորված բացասական ազդեցություններ ունեցող ոլորտներ որպես այդպիսիք չկան, որ միայն այդ պատճառով են կրում որոշակի վնասներ, ու այնուամենայնիվ մեծամասամբ իհարկե արտակարգ դրության պայմանավորված սահմանափակումները ազդում են միանշանակ կրթական ոլորտի վրա, ազդում են մշակույթի ոլորտի վրա և հարակից ոլորտների վրա, որոնց համար այս պայդրությամբ հնարավորինս փորձում ենք հասկանալ այն կանոնները, որոնց սահմանմամբ մենք կարող ենք հնարավորություն ստեղծել այս ոլորտում տարբեր տեսակի գործունեությունները վերաբացելու ուղղությամբ և այդ աշխատանքը հենց այս պայդրությամբ ընթանում է։ Աննա Կոստանյան։ Շնորհակալություն։ Պարոն Ավինյան, տեսեք, կան մասնագիտություններ, մասնագիտական որակներ, որոնք
բավականին երկար ժամանակի ընթացքում են ձեռք բերում մարդիկ եւ շատ դժվարությամբ ու մեծ ջանքերի շնորհիվ, նաեւ շատ հեշտությամբ դրանք հնարավոր է կորցնել, քանի որ արտակարգ իրավիճակով պայմանավորված տնային պայմաններում դժվար է պահպանել այդ մասնագիտական որակները եւ ձեռք բերված հաջողությունները։ Հիմա այսօր փաստորեն կամ պետական ոչ առևտրային կազմակերպություններ, օրինակ թատրոններ, պետական պարային խմբեր եւ այլն, որոնց տրված է հնարավորություն հակահամաճարակային խիստ կանոնները պահպանելով աշխատել։ Մինչդեռ ուրեմն համայնքային ոչ առևտրային կազմակերպությունները չունեն այդ իրավունքը։ Ուզում եի հստակեցում այս մասով մտցնել, ինչու օրինակ հոակներին 7 կամ 10 հոգով հոգուց բաղկացած խմբերով հնարավորություն չի տրված վերականգնելու իրենց գործունեությունը, իսկ հոակներին այդ հնարավորությունը տրված է։ Եվ այս պահին իմ ձեռքի տակ նաև գտնվում է Վանաձորի Լուսավոր Հայաստան կուսակցության ավականու խմբակցության կողմից մոտ, եթե չեմ սխալվում, 1 ամիս առաջ ձեզ ուղված հարցումը, որին պատասխան չի տրվել, եւ այդ հարցումն էլ հենց ուղված էր հոակների այս խնդրին։ Շնորհակալություն Տիկին Կոստանյան, եթե խոսքը գնում է ինչ-որ մի կոնկրետ գործունեության տեսակին, որովհետև սահմանափակումները չեն դրվում իրավակազմակերպչական տեսակով, այլ գործունեության տեսակով են սահմանափակումները ներդրվում, և եթե խոսքը գնում է այնպիսի սահմանափակումների մասին, որոնք որ հնարավորություն են տալիս որոշ պետական ոչ առևտրային կազմակերպություններին գործելու, իսկ համայնքայիններին ոչ, կարծում եմ այդտեղ ուրեմն խնդիր ունենք, բայց ես ամբողջապես համոզված չեմ, որ դա այդպես է, կամ միգուցե այնտեղ կան որոշակի տարբերություններ, եւ այդ տարբերությունները հենց արտացոլված են այդ գործունեության տեսակի հետ կապված եւ ոչ իրավակազմակերպական տեսակի հետ կապված, այնուամենայնիվ պետք է խնդրեմ փոխանցեք ինձ այդ տվյալները, բայց ես նաև նշեցի, որ տարբեր սահմանափակված ոլորտներում այս պահի դրությամբ ընդհանուր հայեցակարգային մոտեցում է մշակվում կանոնների պահպանմամբ գործունեությունը կազմակերպելու առումով, և կարծում եմ և հուսով եմ, որ ձեր մատնանշած հոակի գործունեությունը նույնպես այդպիսին է, որը որ կընկնի այդ սահմանափակումների ռեժիմի մեղմացման տակ։ Արձագանք։ Շնորհակալություն։ ինձ մի քանի պետական, այսպես ստատուս ունեցող թատերական խմբերի մասին են տվյալներ փոխանցել, մինչդեռ, ինչպես նշեցի, համանգային ոչ առևտրային կազմակերպությունները, դրանց անունները եւս կփոխանցեմ ձեզ, որոնց գործունեությունը կասեցված է։ Այս պահին ես ճիշտ ասած նաեւ կուզեի այլ հարցի անդրադառնալ, ուրեմն նշեցիք ձեր խոսքում, որ կան ոլորտներ, որոնց գործունեության վերաբերյալ մոտ ապագայում որոշակի կանոններ են սահմանվելու, կխնդրեի նշել մոտավոր, եթե գոնե կան, հա, մոտավոր տվյալներ, որոնք են այդ ոլորտները, եւ արդյոք դրանց մեջ մտնելու են ռեստորանային միջոցառումների կազմակերպումը եւ դրան հարակից գործունեության այլ տեսակները։ Նաև ես անդրադարձ կուզեի անեիք, ուրեմն 1 ամիս առաջ կրկին հարցում էի ձեզ ուղարկել տեղորոշման համակարգի հետ կապված, որտեղ խնդրել էի մատնանշել այն անձանց կամավորներին, ովքեր որ, այո, մասնակցել էին տեղորոշման համակարգի ծրագրային աշխատանքներին, իհարկե պատասխանը ստացել եմ, նշել եք այդ անձանց անունները, սակայն առնվազն հարցման պատասխանում նշված չէր, թե արդյոք այդ անձին հանդիսանում են որևիցե կազմակերպության աշխատակից, թե առանձին կամավորներ են, ինչպես նաև 12-րդ կետը, որտեղ խնդրել էի պատասխանել արդյոք այս գործընթացում որևիցե օտար երկրյա կազմակերպություն կամ անհատներ ներգրաված եղել են, թե ոչ, եւ եթե կան այդպիսի կազմակերպություններ, որոնք են այդ կազմակերպությունները։ Շնորհակալություն, օտար երկրյա որևէ կազմակերպություն մասնակից չի եղել այդ աշխատանքներին, այդ անձին ու անունները ես իմեջով նույնպես հրապարակել եմ տարբեր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործող ընկերությունների աշխատակիցներ են, որոնք որ միավորվել էին հենց այս նպատակի շուրջ և գործում էին ԵԿՆԳ-ի մեր փակ բաժնետիրական ընկերության արդեն
այսպես ասած, որպես այդ ընկերության կամավորներ և նրանց գործունեությունը փաստացի գտնվում էր այդ Էգենգի և մեր պարետատան վերահսկողության ներքո, ինչ վերաբերում է ոլորտներին, որոնք որ դուք մատնանշեցիք, ես արդեն խոսեցի, որ դրանք հիմնականում մշակույթին և կրթական ոլորտին վերաբերող հատվածներ են և այդ ուղղությամբ են, որ տարվում են աշխատանքները, խոշոր միջոցառումներ, դեռևս ցավոք մենք չենք պատկերացնում նման պայմաններում, երբ կկարողանանք խոշոր միջոցառումներ կազմակերպել և թույլատրել Հայաստանի Հանրապետությունում, որովհետև իրավիճակը դեռ նման քննարկումներ թույլ չի տալիս։ Շաքե Իսայան, հանում եք հարցը։ Հայկ Գևորգյան, հանում եք հարցը։ Սարգիս Ալեքսանյան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, նախորդ հինգշաբթի կառավարության նիստի ժամանակ քննարկվում էր բոլոր բուժ հիմնարկների սեփականության, անկախ սեփականության ձևից կլինի մասնավոր թե համայնքային նշանակության անցում կատարվի կենտրոնական կառավարում, այսինքն առողջապահության նախարարության լիազորությունները փոխանցվեն առողջապահության նախարարությունում։ Կխնդրեի մանրամասնեիք այս նախագիծը և ինչից առաջացավ այս նախագիծը, որն է խնդիրը, և արդյոք քննարկում ունեցել եք սեփականատերերի հետ և ինչ առարկություններ կան։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, հարցի համար։ Նմանատիպ ռեժիմ գործում է ռազմական դրության ժամանակ և նմանատիպ ռեժիմ նաև սահմանվում է արտակարգ դրության պայմաններում և հիմնականում նպատակը, կարծում եմ, շատ տրամաբանական է և իրավաչափ է, այն միջոցներն են իրավաչափ, որոնք որ կիրառվելու են այդ նպատակին հասնելու համար։ Նպատակը արտակարգ դրության ռեժիմում բուժ հիմնարկների, կարելի ասել, նույնանման տրամաբանությամբ աշխատելու և նրանց համակարգելու ձգտումն է և մասնավորապես այն բոլոր լիազորությունները, այսպես ասած, որոնք որ պետք է փոխանցվեն և կենտրոնացվեն, հստակ սահմանվում են արտակարգ դրության մասին կառավարության որոշման նախագծում։ Եվ շատ, եթե էլի մանրամասների մեջ մտնեմ, դրանք ավելի շատ գործընթացներին վերաբերող սահմանափակումներ են լինելու և մասնավորապես, օրինակ, ենթադրաբար առողջապահության նախարարին տրվելու է լիազորություն իր հրամանով սահմանել կորոնավիրուսի վարակի բուժման գործընթացը բոլոր բուժ հիմնարկների համար և այդ հրամանը կլինի պարտադիր կատարման համար։ Այսինքն, այս գործիքը տրվում է արտակարգ դրության ռեժիմում ռիսկերից խուսափելու և կենտրոնացված գործընթացները սահմանելու համար, ինչպես նաև այդ գործընթացների խախտումը արձանագրելու և պատիժ կիրառելու համար։ Արձագանք, պարոն Ալեքսանյան։ Արտակարգ դրության պայմաններում և ռազմական դրության պայմաններում դրանք տարբեր օրինակի նախագծեր էին։ Արդյոք դուք քննարկել եք, աստված մի արասե, եթե միաժամանակ տեղի ունենան և երկու իրադարձությունները, արդյոք այս երկու օրենքների մեջ հակասություններ կա, մեկը մեկին խանգարում են, օգնում են, այդ հաշվի առել եք այդ բանը, այդ դիտարկումը։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, նույն տրամաբանությունն է դրված ամբողջապես ինչ ռազմական դրության դեպքում, այնպես էլ արտակարգ դրության դեպքում և լիազորությունների առումով և այդ լիազորությունները կիրառելու առումով և այդ առումով որևէ հակասություն չի կարող լինել։ Եվս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ այդ լիազորությունները տրվելու են այն տրամաբանական շրջանակին համահունչ, որը որ անհրաժեշտ է և պարտադիր է կատարման, և այդ շրջանակը ընդունվելու է կառավարության որոշմամբ։ Ես չեմ կարծում, որ պրակտիկ առումով այստեղ շատ մեծ խնդիրներ ենք ունենալու, և եթե կոնկրետ այս
մեր իրավիճակի մասին խոսենք, խոսքը ամենայն հավանականությամբ չի գնում նրա մասին, որ կառավարումը ամբողջապես կենտրոնացվելու է եւ պետական ապարատը վերցնելու է եւ նշանակելու է ժամանակավոր պաշտոնակատար, այլ ուղղակի այն հրամանները գործընթացների վերաբերյալ, որոնք որ վերաբերում են համավարակին, լինելու են պարտադիր կատարման համար բոլոր բուժ հիմնարկներում։ Ռուստամ Բաքոյան։ Պարոն փոխվարչապետ, ինչպես գիտեք, գյուղատնտեսական աշխատանքների թեժ ժամանակահատվածը և կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել այն գյուղացիների վրա, որոնք դաշտում աշխատանք են կատարում և աշխատանքից վերադառնալուց հանդիպում են ոստիկանների և ոստիկանների կողմից տուգանվում են։ Գուցե այս մարդկանց նկատմամբ առաջինը կիրառել նախազգուշացում, այնուհետև նոր երկրորդ անգամ տուգանել։ Դաշտում գիտեք աշխատանքը բավականին ծանր է, որում ամառը արևի տակ, շոգ, կխնդրե ես հարցին անդրադառնալ և ուշադրություն դարձնել։ Շնորհակալություն, պարոն Բաքոյան, իրականում մենք մի փոքր զգուշավորենք բացառություններ սահմանելու առումով, որովհետև շատ դեպքերում նաև բացառությունները սահմանված չարաշահվում են, հետևապես այստեղ նաև որոշակի բանական տրամաբանելու սահմաններում է թողնված, այնուամենայնիվ, եթե խոսքը չի գնում մեծաքանակ անձանց մասին, ես կարծում եմ կրկին նրանք նույնպես առաջնային թիրախչեն ոստիկանության և մենք ևս մեկ անգամ այլ հարցադրման շրջանակներում այդ հարցը քննարկեցինք և ես իմ գնահատականը հնչեցրեցի։ Արձագանք։ Շնորհակալ եմ, իսկապես պետք է ավելի զգուշավոր գտնվել այդ հատկապես, երբ որ պետք է զիջել, և երկրորդ հարցս կուզեի հետևյալ կերպ ձևակերպել, երբ ամուսինները մեքենայով գնում են, արդյոք հնարավոր չէ ներկայացնել ԶԱԳՍ-ի թուղթը և ամուսինները չտուգանվեն։ Պարոն Բաքոյան, ես կրկնում եմ երևի, բայց հնարավորինս փորձում ենք զերծ մնալ հավելյալ բացառություններ սահմանելուց, որովհետև այդ բացառությունները շատ դեպքերում չարաշահվում են և հնարավորինս բոլոր դեպքերում, պարոն Բաքոյան, մենք պետք է փորձենք կրել դիմակներ, անկախ նրանից ամուսիններ ենք, ընկերներ ենք, բարեկամներ ենք, թե ոչ։ Շնորհակալություն։ Միքայել Զոլյան։ Շնորհակալություն, պարոն Ավնյան, իմ չեմ հարց ասեմ, թե առաջարկ ասեմ, վերաբերում է հետևյալին, ու այստեղ խոսվեց մեր ավիափոխադրումները վերականգնելու մասին, ես սրան մասին ուզում ասել, որ որոշ երկրներում հնարավորություն են տալիս, որ ուրիշ երկրներից մարդիկ գան, ու հիմնականում են երկրներից, որտեղ վերահսկողության տակ կա կորոնավիրուսը, և ասենք երկիր ժամանելով թեստ անցնեն, մեկ-երկու օր մնան մեկուսացման մեջ, եթե թեստը բացասական է, արդեն կարողանան մտնել երկիր և զբաղվեն նրանով, եթե տուրիստ են, տուրիզմով զբաղվեն, եթե եկել են, չգիտեմ, հարազատներին այցելեն և այլն։ Իսկ եթե թեստը դրական է, ուրեմն մեկուսացման մեջ են մնում։ Ու հասկանում եմ, որ այս պահին երևի ժամանակավրեպ կլիներ դա, բայց գուցե ինչ-որ որոշ ժամանակ անց, երբ որ արդեն ինչ ավելի դրական միտումներ ունենք, գուցե կարողանանք մենք ևս նման որոշում ընդունել և ասենք այն երկրների համար, որտեղ կորոնավիրուսը վերահսկողության տակ է, օրինակ Եվրամիության երկրների մեծ մասը, գուցե թույլատրենք այդ երկրների քաղաքացիներին, որ գան և հեշտ հանձնելուց հետո կարողանան մտնել Հայաստան։ Ինչ եք կարծում դրա մասին։ Շնորհակալություն, պարոն Զոլյան, ես կարծում եմ, որ երկրների ցանկ սահմանելու տեսանկյունից իրավիճակը այնքան արագ է փոփոխվում, որ այդ ցանկը շաբաթական ռեժիմով պետք է վերանայվի, ինչ վերաբերում է ընդհանուր մեխանիզմի սահմանմանը, կարծում եմ այդ ուղղությամբ հիմա քննարկումներ գնում են և եթե մենք գտնենք որևէ մի ընդհանրական լուծում բոլոր երկրների դեպքում,
Այդ լուծումները կարող ենք որդեգրել և որոշակի այլ ընտրանքային հնարավորություններ ստեղծել անձանց համար, ովքեր որ ցանկանում են, ովքեր որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն և ցանկանում են տարբեր պատճառներով այցելել Հայաստան, այդ մեխանիզմները իհարկե նաև մեր, այսպես ասած, այդ ընդունելությունը կազմակերպելու կարողությունը հաշվի առնելով, թեստավորման հնարավոր ծավալները հաշվի առնելով, նույնպես կխոսենք դրա մասին և եթե որևէ ունիվերսալ մոդել գտնենք, միանշանակ այդ մոդելով կառաջնորդվենք։ Հարցականք, պարոն Զուլյան, չկա։ Ավարտվեցին հարցերը։ Պարոն փոխվարչապետ, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, չնայած վստահաբար հիշում եք նաև, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 48-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետի համաձայն մտքերի փոխանակության ընթացքում կարող են ելույթ ունենալ միայն մշտական հանձնաժողովների և խմբակցությունների մեկական ներկայացուցիչներ, և ահա մենք արդեն իսկ ունենք տրված հայտեր, անվանական, հայբենական կարգով հանձնաժողովները կխոսեն, առաջին Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անունից կխոսի հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Հետարգուն նախագահ, հարգելի գործընկերներ, աշխարհում շարունակվում է տարածվել կորոնավիրուսի համաճարակը, և այս պայմաններում, երբ կարծես ամբողջ աշխարհը և բոլոր պետությունները պիտի միավորված պայքարային համաճարակի դեմ, երեք Ադրբեջանը սադրանքի է դիմել Հայաստան-ադրբեջանական սահմանին, և նրանց ագրեսիվ գործողությունները շարունակվում են նաև այսօր։ Սա ևս մեկ անգամ ի ցույց է դնում այս երկրի հետադիմական և ռազմատենչ էությունը և Ադրբեջանի գործողություններին արդեն իսկ մեր համապատասխան գերատեսչությունների կողմից տրվել է առավել քան պարզ և սպառիչ գնահատական։ Սակայն այս համատեքստում ես կուզեի խոսել Թուրքիայի արձագանքի մասին։ Երեք Թուրքիայի արգոսնախարությունը հայտարություն է տարածել, որով իր անվերապահ աջակցությունն է հայտնել Ադրբեջանին և ըստ էության պաշտպանել է Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները Հայաստանի սահմանում։ Սա նշանակում է, որ Թուրքիան իրեն ներկայացնում է որպես ըստ էության Ղարաբաղյան հակամարտության կողմ և ևս մեկ անգամ վերահաստատում է այն հանգամանքը, որ Թուրքիան չի կարող որևիցե միջազգային դերակատարում ունենալ, որը կառնչվի Ղարաբաղյան հակամարտությանը։ Ավելին, ըստ այսօր Թուրքիայում թուրքական մամուլում շրջանառվող հարցազրույցի, Թուրքիայի արտգոսնախարարը Հայաստանին կոչ է արել սթափվել։ Այս առնչությամբ ես ուզում եմ ասել, որ այդ մենք ենք կոչ անում Թուրքիայի իշխանություններին սթափվել, ապա սթափեցնել իրենց ադրբեջանցի գործընկերներին, որովհետև եթե վերջիններս չսթափվեն և անհապաղ չդադարեցնեն ապօրինի և ագրեսիվ գործողությունները Հայաստան-ադրբեջանական սահմանին, ապա նրանց կսթափեցնեն մեր զինված ուժերը, իսկ սթափեցնել մեր զինված ուժերի մոտ, ինչպես ցույց տվեցին երեկվա և այսօրվա իրադարձությունները, ստացվում է շատ լավ։ Կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է հայոց բանակը։ Հաջորդը ելույթ կունենա Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի ներկայացուցիչը Վիկտոր Ենգիբարյան։ Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախ ադրբեջանական սադրանքներից խստորեն դատապարտելի է Ադրբեջանի Հանրապետության կողմից Երևանից անձազերծված ռազմական գործողությունները, այդ պետությունը փաստորեն արհամարել է միջազգային հանրության, այդ թվում Միացյալ ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի կոչերը և հորդորները համավարակի պայմաններում չգնալ
որևէ ռազմական գործողությունների հակամարտող երկրների միջև, իսկ մեր պարագայում որպես չհակամարտող պետություններ դա առավել շոշափելի եւ զգալի թեմա է, այս առումով մենք խստորեն դատապարտում ենք։ Մենք իհարկե միշտ հանդես ենք եկել խաղաղության քարոզիչների դիրքերից եւ կողմ ենք տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգությանը, բայց ինչպես պարոն Ռիբինյանն էլ շեշտեց իր ելույթում, անհրաժեշտության պարագայում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պատրաստ են ցույց տալ, որ որևէ մի ժողովրդ եւ պետություն չպետք է հանդգնի իր բախտը փորձել մեր հողի վրա, եւ ինչպես հայտարարվել է, նոր պատերազմ նշանակելու է նոր տարածքներ։ Իսկ այժմ այսօրվա թեմայի հետ կապված եւ ամենաշատ արցասվող հարցի հետ կապված, թե ինչու է մեզ պետք առհասարակ արտակարգ դրություն։ Գիտեք, մեր հոգեբանության մեջ արտակարգ դրություն ասելիս մեր քաղաքացիները, մեր հանրությունը հասկանում է այսպես տանկեր, զինված ուժեր, նմանատիպ ինչ-որ հիշողություններ էլ կան անցյալից, բայց արտակարգ դրություն, սիրելի հայրենակիցներ, այսօր նշանակում է գործիկակազմ, որով պետությունը ստեղծում է, կառավարությունը ստեղծում է պարետատուն, որը օժտվում է գործիկակազմով, որի միջոցով է միայն հնարավոր կառավարել ներկայիս իրավիճակը։ Ես ընդամենը մի քանի կետերի կանրադառնամ ցույց տալու համար, եւ յուրաքանչյուր մեր քաղաքացի թող ինքը որոշի արդյոք անհրաժեշտ է երկարաձգել արտակարգ դրությունը թե ոչ։ Առաջինը կապված մեկուսացման ցուցումների հետ։ Պետությունը չի ունենա որևէ լծակ, որևէ քաղաքացու մեկուսացման ցուցում տալու, եթե չլինի արտակարգ դրություն կամ այլ իրավական ռեժիմով հայտարարող միջոցառումներ։ Իհարկե, ինչպես ասված, փորձում ենք գտնել իրավական լուծումներ այս ուղղությամբ, որոնք հուսանք շուտով կլինի, բայց այժմ նմանատիպ հնարավորություն նախատեսված չէ։ Պատկերավոր ասած, պատկերացրեք, կառավարությունը հայտարարի, որ ով գլխացավ ունի, չպետք է տնից դուրս գա։ Նման բան հնարավոր չէ, համավարակի պայմաններում նման որոշում հնարավոր է կայացնել միայն արտակարգ դրություն հայտարարելու դեպքում։ Իսկ մենք գիտենք, եթե մարդիկ չինքնա մեկուսանան կամ չմեկուսացվեն պետության կողմից, սա կնշանակի վտանգի էականաչ, վարակի էականաչ իր բոլոր հետևանքներով։ Երկրորդը, արտակարգ դրության պայմաններում մասնավոր բժշկական առողջապահական հիմնարկները ավելի շատ են կապված պետական կառավարման հետ, ավելի շատ են, իհարկե սա մասնագիտական խնդիր, ավելի շատ են ենթարկվում պետության ցուցումներին։ Եթե չլինի արտակարգ դրությունը, կնշանակի, որ այդ բժշկական կենտրոնները իհարկե որպես ձեռնարկություններ ազատ են մասնավոր, ու սա էլ իր հերթին կենթադրի, որ պետությունը չի ունենա կամ կունենա նվազ հնարավորություն առողջական խնդիրներ ունեցող մեր քաղաքացիներին խնամելու առումով։ Երրորդը, զանգվածային միջոցառումներ, այս առումով շատ բողոքներ են լինում, բնականաբար կան տնտեսվարողներ, որոնք որ ուղիղ ազդեցության տակ են այս սահմանափակման հետ կապված, բայց տեսեք, մի քանի զարգացած պետություններում սոցիոլոգիական հարցումների մեթոդներով, այսպես պարզ ընտրանքով, հա, ինչպես են օրինակ քաղաքական հետազոտություններ անում կամ մարքեթինգային, մարդկանց PCR տեստավորում են իրականացնել, որպեսզի հասկանան այս մեթոդիկայով, այս ներկայացուցչական հարցումներով, որքան վատառող կամ վարակված մարդ կա հանրության մեջ, ու պարզվել է մի շարք երկրներում այդ ցուցանիշը հասնում է մինչև 5%, մինչև 5% է հասնում այդ ցուցանիշը, իսկ մենք գիտենք, որ շատ հաճախ դա ասիմպտոմ է, եւ ինքը հիվանդացած, վարակված մարդը նույնիսկ չգիտի, որ ինքը վարակվել է։ Սա ինչ է նշանակում, եթե մենք թույլ տանք 20 հոգանոց միջոցառում, ապա անպայման մեկը կգտնվի միջինում, հա, ըստ այս հետազոտության, որը կլինի վարակված, ու պատկերացրեք, հա, սա իր հերթին ենթադրելու է, որ բնականաբար, եթե այդ կանոնները չպահպանվեն, հավանականությունը, որ մեկ այլ քաղաքացի կամ մի շարք այլ քաղաքացիներ կվարակվեն, բավականին մեծ է։ Սա է սրանով, այս արտակարգ դրության գործիկակազմով զսպում պետությունը, այսք եթե պարզվի գա հանգի մի իրավիճակ, որ այդ վարակվելու հավանականությունը, այդ թվեր ենքան նվազ կլինեն, որ հավանականությունը իր հերթին կնվազի, բնականաբար
պետությունը այս սահմանափակումը հանելու է, քանի որ դա եւ սոցիալական խնդիր է, եւ տնտեսական, եւ բնականաբար նաեւ հարկային եկամտների խնդիրն է պետությանը, այսինքն այստեղ չի կարող լինել որևէ այլ շահագրգռվածություն, քան մարդկանց կյանքը եւ առողջությունը։ Վերջում ուզում եմ նաեւ տուգանքների մասին խոսել։ Իհարկե համավարակը կավարտվի, մենք կամփոփենք այս բոլոր թվերը, նաեւ այն թվերը, թե օրինակ որքան ծախս է պահանջվում մեկ վատառոշ քաղաքացու բուժման համար, շտապօգնության ծառայություն, թեստավորում, հիվանդանոց, շատ հաճախ վերակենտանացման ծառայություններ եւ այլ եւ այլ, բայց տեսեք, մեկ քաղաքացին փաստորեն խախտելով կանոնները, դիմակ չգրելով, կարող է վարակել մեկ այլ քաղաքացու, իսկ այդ վարակված քաղաքացու վրա պետք է պետությունը ծախսի մեծ թվեր, շատ հաճախ դա կարող է գերազանցել նույնիսկ 1 միլիոն դրամը։ Արդյոք շատ է 10,000 դրամ տուգանքը, թե ոչ, ես իհարկե դեմ եմ տույժերի ավելացմանը, բայց եկեք համաձայնվենք, եթե անկարգապահության պատճառով դու պետության այդքան մեծ վնաս ես հասցնում, պետք է տուգանվելու չդժգոհել։ Ի վերջո, այստեղ այն իրավիճակը չի, որ պետությունը մարդկանց տուգանում է հանուն նրա, որ չգիտեմ, ինչ-որ ընկերությունը շահեր ունենան, կամ այլ փառք ասում, մեր երկրում նման խնդիրներ չկան։ Ահա այս պարամետրից դատելով, սիրելի քաղաքացիներ, ինքներդ գնահատեք, թե արդյոք արժե երկարաձգել արտակարգ դրությունը, թե ոչ, իսկ ես վերջում, որպես ապակինված Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուզում եմ շնորհակալություն հայտնել Պարետատանը, ինձ, քանի որ ընտանիքում 4 հոգի էին, մեզ 4 անգամ զանգեցին Պարետատանից, հավանաբար պահանջ այն է, որ յուրաքանչյուր քաղաքացու համար զանգեն, մեզ առաջարկել են և սնունդ, մեր պատգամավորները հարց բարձրացրեցին, և առողջական վիճակից են հետաքրքրվել, և խնդրել են, որ ինքնամեկուսացվենք, այսինքն Պարետատուն իսկապես այս պայմաններում շատ դաժան ու ծանր աշխատանքի մեջ է, իսկ եղած հնարավոր թերությունների համար կարծում եմ մենք բոլորս պետք է ըմբռնումով մոտենանք։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթը կլինի Պաշտպանության և Անվտանգության Մշտական Հանձնաժողովին և Հանձնաժողովի անունից ելույթ կունենա Տիգրան Կարապետյանը։ Ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ, քիչ առաջ Պաշտպանության նախարարության ամլո խոսնակը տեղեկությունը հաստատեց, որ գնդակոծվել է Չինարի գյուղը։ Փաստորեն, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը երեկվա ստացած ապտակից դասեր չի քաղել։ Դե ինչ, ընտրությունը իրենցն է, պատասխանը լինելու է շատ ցավոտ։ 3 ամբողջ օրը ընթացող մարտերի ընթացքում մեր պաշտպանության նախարարությունը, մեր զինված ուժերը ձեռնպահ մնացին խաղաղ բնակչության բնակավայրերի ուղղությամբ հարձակելու որևէ արկ։ Կրակը ամբողջությամբ ուղղորդված էր ինժեներական կառույցների և ռազմատեխնիկայի ուղղությամբ։ Ցավոք սրտի, մենք ստիպված ենք լինելու պատասխանել շատ ցավոտ։ Առաջնագծում Ադրբեջանը կիրառում է արվածային անօթաչուներ, տարբեր տրամաչափի զենքերից կլակ է բացում մեր դիրքերի ուղղությամբ, և քիչ առաջ նաև թիրախավորվեց Չինարի գյուղը։ Բարեբախտաբար զոհեր վիրավորներ չունենք, ունենք վնասված տանիք, և հետևաբար մենք կրկնում եմ ստիպված ենք լինելու ցավոտ պատասխանել։ Մենք 2 տարի անընդհատ կրկնում ենք, ասում ենք, որ Արցախյան հակամարտության միակ ճանապարհը դա բանակցությունների սեղանն է։ Մենք 2 տարի անընդհատ ասում ենք, որ մենք խաղաղություն սիրող ժողովուրդ ենք,
մենք պատրաստ ենք նստել, խոսել, բանակցել։ Բայց միևնույն ժամանակ մենք երկու տարի ասում ենք, մենք պատրաստ ենք ցանկացած սցենարի։ Ցավոք սրտի Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, կտրվելով իրականությունից, մնացել է իր պաշտպանության նախարարի վերջին ելույթի տակ, որտեղ իրականությունից կտրված այդ կիսազինվորականը գնահատականներ է տալիս հայոց բանակի մասին։ Հայկական բանակը երկու տարվա մեջ բավականին փոխվել է, մեղմ ասած։ Մենք ունակ ենք խոցելու Ադրբեջանի տարածքում ցանկացած թիրախ, ռազմավարական նշանակության ցանկացած օբյեկտ։ Եվ ուզում եմ այս ամբյոնից հնչեցնել, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը վարկյան անգամ չի կասկածելու և վարկյան անգամ չի մտածելու Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության սուվերենության համար տալու հրաման ոչնչացնելու ցանկացած թիրախ։ Եվս մեկ անգամ կոչ Ադրբեջանի ղեկավարությանը։ Այս արկածախնդրությունը ունենալու է Ադրբեջանի համար անդառնալի հետևանքներ։ 94-ի ձեր մուրած խաղաղությունը քաղցր երազ է թվալու։ Կոչ եմ անում համակերպեք այն մտքի հետ, որ բարձունքը մերն է, տղերքն էլ կան ու լինելու են։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթը կլինի տարածաշրջանային և եվրասիական ինտեգրացիայի մշտական հարցերի հանձնաժողովի անունից։ Ելույթ կունենա Միքայել Մելքումյանը, հանձնաժողովի նախագահ։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, իսկապես Ադրբեջանի կիսագրագետ ռազմաքաղաքական, թե ոչ քաղաքական ղեկավարությունը հերթական սադրանքը ձեռնարկեց և արժանի հակահարված ստացավ, արժանի պատասխան ստացավ, համոզված ենք, որ միշտ ստանալու են արժանի հակահարվածը և փառք ու պատիվ մեր զինվորներին, փառք ու պատիվ մեր հրամանատարներին և այս իրավիճակում բնականաբար ամբողջ հայ ժողովուրդը համախմբվում է արժանի այդ հակահարվածը տալու համար։ Այստեղ որևէ այլ կարծիք բնականաբար չի կարող լինել։ Հիմա նաև կսպասենք հապկ համապատասխան արձագանքին, տարբեր տիպի տեղեկատվություններ կան, չեմ ուզում երկար անդրադառնամ դրան, բայց այնուամենայնիվ կսպասենք որոշակի արձագանքների, որովհետև սա բնականաբար Հայաստանի Հանրապետության պետական սահմանի վրա գնդակոծություն է, ոչ թե Արցախի շփման գծի ամբողջ երկայնքով։ Հիմա անդրադառնանք քննարկվող հարցին։ Սիրելի ժողովուրդ, ես արդեն իմ հարցադրման մեջ ասեցի, շատ հստակ մենք պետք է գնահատական տանք, թե այս որ 4-րդ կամ 5-րդ անգամ բերվում է երկարաձգման, 4-րդ անգամ երկարաձգման այս արտակարգ իրավիճակի դրության երկարաձգման մասին քննարկում այս թեզը։ Էլ քանի անգամ է բերվելու, կարող է 14-րդ անգամ էլ բերվի։ Կարող ասեք, ինչքան պետք կլինի, այնքան բերվելու է։ Բայց մենք պետք է այստեղ ինչի համար ենք երկարաձգում, ոչ թե գալիս ենք, երկարաձգում ենք, մեխանիկորեն ասում ենք, որ երկարացնենք կամ թե չէ։ Մի հատ պետք է հասկանանք, ինչ կատարվեց նախորդ 4 ամիսների ընթացքում։ Դրա համար ես բաժանեցի 3 մասի, առաջինը մարտի 1-ից մարտի 16-ը։ Ինչ էր կատարվում, ով պետք է ինչ տեղեկատվություն դներ սեղանին, որ դրել է, թե չի դրել։ Եթե դրել է այդ տեղեկատվությունը ռեալ սեղանին ամենաբարձր ղեկավարության և որոշում չի ընդունվել, ապա շարունակվել է քարոզարշավը, սա մի բան է։ Եթե չի դրվել, շատ ավելի վատ։ Փոխվարչապետը և պարետը ասում է, որ հայեցակարգային պրոբլեմ մենք ունենք, այսինքն ոչ թե տարբեր գերատեսչությունների ղեկավարներ են թույլ տվել սխալներ կամ բաստողումներ, այլ հայեցակարգային, ավելի վատ, որ հայեցակարգային, այսինքն այդ փուլում պետությունը չի իմացել, թե ինչ պետք է անի։
Եթե այդ ժամանակ իմանար ինչ պետք է անի, միգուցե չունենայինք այդ հետևանքները։ Այսինքն ոչ մենք գնահատենք։ Գնահատականը հետևյալն է ալնում. Մահեր, վարակակիրներ, տեստավորման ծավալ, թվաքանակ եւ այլն, առողջացածներ, հա, հիմա ոչ գնահատենք, եթե մենք համաշխարհային հակառեկորդներ ենք սահմանում, մենք գտնվում ենք 9-րդ տեղում, մի քանի օրվա տվյալ եմ ասում, եւ բացական առումով մեզնից առաջ են Վատիկանը, Սան Մարինոն, Քուվեյտը, Քաթարը, Չիլին եւ եւս 1-2 փոքր պետություն։ Միայն Չիլին ապնակցության թվով մեզնից առաջ 19 միլիոն, մնացածները շատ ավելի փոքր են եւ Քուվեյտը կարծեմ 4 միլիոնի չափով, բայց տեստավորման ծավալներով մենք ամենաքիչ տեստերն ենք արել։ Այսինքն եթե այս տեստավորման ծավալները հաշվի առնենք, մենք կգտնվենք բացական իմաստով երրակի մեջ։ Սա լավ է թե վատ է։ Իհարկե ոտ է, այսինքն այսօր գալիս ենք ստեղ ասում ենք մի հատ էլ երկարացնենք։ Ինչի՞ համար ենք երկարացնում։ Միգուցե հիմա էլ շարունակվում է հայեցակարգային սխալներ, պարոն Ավինյան։ Այդ որ ասում եք հայեցակարգային սխալներ ենք արել, կարող է հիմա էլ շարունակվում։ Եթե հիմա էլ շարունակվում է, մենք պետք է քննարկենք, տեսնենք մասնագիտական լուծումը, թե քաղաքական որոշման կայացման խնդիրը։ Սա է ամբողջ խնդիրը։ Հայեցակարգային սխալները դուք բաց եք, այսինքն ինչ չեն կարել։ Վարչապետը իր լայվով ասաց հստակ, որ կառավարման եւ կազմակերպչական առումով սխալներ են թույլ տվել։ Կազմակերպչական առումով հայեցակարգային սխալներ չի լինում։ Կարող է կառավարման մասով, այլ կազմակերպչական նշանակում է դու ունես համավարակի կառավարման մոդել, այդ մոդելի իրականացումը կազմակերպչական սխալներով է իրականացվում։ Այսինքն այստեղ կան գերատեսչություններ, մարմիններ, որոնք իրենց աշխատանքը հավուր պատճաչի չեն արել։ Սա այս մասով, իմ գործընկեր Արման Աբովյանը ֆրակցիայից հանդես կգա եւ կներկայացնի, քանի որ ձգձգվում է, տենց չի որ 3-4-5 ամսում մենք վերջացրինք, ապա համավարակի պայմաններում, արտակարգ իրավիճակի պայմաններում քաղաքացիների իրավունքների իրացման, այդ թվում հավաքների իրացման եւ այլ հարցերի հետ կապված մանրակրկիտ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ իր գործընկերները համապատասխան ազգային ժողովի որոշում են նախաձեռնել, որը ինքը կներկայացնի։ Հիմա տնտեսական հետևանքների մասին։ Մենք նախորդ զգուշացել ենք, որ օգոստոս-սեպտեմբեր ամիսներին վիճակը լրջանալու է, մենք կորցնում ենք աշխատատեղեր, ճիշտ է, մենք մայիսի կեսից բացեցինք շատ ձեռնարկություններ, կազմակերպություններ, սակայն դրանք պարզա, որ դրանց մեծ մասը շահութաբեր չեն աշխատում։ Վնասով աշխատել նշանակում է կամաց-կամաց 1-2-3 եւ այդ աշխատատեղերը փակվելու են։ Դա շատ վատ է։ Աշխատատեղեր փակվել նշանակում է սպառողական մակարդակի իջնելու է։ Մարդիկ չեն կարողանալու սպառեն այնքան, ինչքան պետք է։ Քիչ սպառել նշանակում է նույն առողջապահական անվտանգությանը զուգահեռ սոցիալական անվտանգության խնդիր 1 եւ երկրորդ հարկային մուտքերի խնդիր հաջորդը։ Եվ այդ պահին, երբ որ նախորդիվ ասվում էր, որ հանրապետություն կարող է գան միլիարդավոր դոլարներ 1-1.5%-ով, որ բերեք բանկային օրենքները, բյուջետային երաշխիքների օրենսդրությունը համապատասխանեցնենք այդ գումարների ներգրավման իրացման խնդրին, այդ դեպքում մենք շատ կոնսերվատիվ ենք, շատ պահպանողական ենք։ Հարց են տալի, ասում է, այդ գումարների ծախումնաբանությունը, եղբայրը ստուգ եք, որը մեկը դեմա, որ այդ գումարների ծախումնաբանությունը դուք ստուգ եք եւ հասկանանք, թե այդ գումարները որտեղից ուրա գալու։ Որևէ խնդիր չկա, բայց այսօր Հանրապետությունը, մեր հանրային կյանքը եւ տնտեսությունը կարիք ունեն մեծածավալ փոխառու միջոցների ներգրավման, առանց որոնց մենք չենք կարողանալու կազմակերպենք մեր տնտեսությունը։ Այո, եղել են օրենսդրական նախաձեռնություններ, որոնք տարել են որոշակի թեթևացման, այդ թվում ես էլ եմ մասնակցել, չեմ ուզում դրանց մասին թվել, թվարկել անընդհատ, բայց լայն առումով, մեծ առումով Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջարկությունները, 7 կետերը, անհետաձգելի միջոցառումները ըստ էության անտեսվել են։ Եվ երբ որ մենք ասում ենք, երբ որ կար ձևաչափ, հիմա չեմ հետևում այս վերջերս, թե այդ նույն ձևաչափը վարչապետի մոտ հավաքվում է, քննարկում են, որոշումներ են կայացնում, հասկացանք, որոշումները կայացնում են, վիճակը վատանում է, որոշումները կայացնում են, վիճակը վատանում է։ Եթե կա ասել, որ վիճակը կառավարելի է, ասեք հասկանանք։ Ասվեց, որ բուժ սպասարկման համակարգն է կառավարելի, բուժ սպասարկման, բայց հետևանքները տնտեսական, սոցիալական ինչ պետք է լինեն։ Սա շատ բարդ է լինելու, որովհետև մենք կորցնում ենք մեր աշխատատեղերը։ Սիրելի ժողովուրդ, մենք կարծում ենք, որ կան հնարավորություններ վիճակը շտկելու,
ես երբեք էլ չեմ եղել պեսիմիստ, վատապես, հորետես, ես միշտ էլ կարծում եմ, որ լուծումներ կան, բայց երբ որ այդ լուծումները շատ են հապաղում, երբ որ այդ լուծումները չեն գտնվում, երբ որ համարվում է, որ ամենագետներ կան, որոնք նստած են և իրանք են մենակետ որոշումները կայացնում միայնակ ձևով, դա լավ չի։ Ի վերջո հասնելու է նաև քաղաքական պատասխանատվության պահը։ Ես չեմ ուզում հիմա առաջանցնեմ դեպքերից, ինձ ուղղակի հետարքրում է, քանի անգամ մենք պետք է նորից գանք արտակարգ դրությունը երկարացնենք, 7 անգամ, 10 անգամ, 14 անգամ, ամեն անգամ ինչ ենք ասելու ստեղ։ Բոլոր դեպքերում դուք ձեր հանգիստ ձեր տեղը նստեք, հա, սովը կսկսվի, չի սկսվի, դուք եք ելնելու պատասխանատու, հանգիստ նստեք, ռեպլիկներ մի արեք, ով որ անում է։ Ես կարծում եմ, որ մենք ճանապարհ ունենք անցնելու, մեր ժողովուրդը արժանի է լավ կյանքի և ժպիտներով, ամենագիտությամբ մենք տեղ չենք հասնի, պետք է ընդունել ճիշտ որոշումներ, որ այսօր մենք չենք տեսնում։ Այժմ խմբակցությունների անունից ելույթներ, առաջինը կխոսի բնականաբար Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչը, խմբակցությունից կխոսի խմբակցության ղեկավար Էդմոն Մանուկյանը։ Հարգելի խորհրդան, հարգելի գործընկերներ, երեկ մեր հասարակությունը կրկին անգամ ցույց տվեց, որ Թշնամու դեմ միանշանակ և աներկբա համախմբված է և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թիկունքը ամուր է, ես կասեի շատ ամուր է։ Փառք մեր բանակին, մեր զինվորներին, սպաներին, գեներալներին և դեռ հիմա էլ ռետակոծվում են խաղաղ գյուղական բնակավայրեր, բանակը իր գործն է անում, դիվանագետները ես կարծում եմ պետք է իրենց գործը անեն, բոլոր մայրաքաղաքներում աշխարի մեր դեսպանատան դիվանագետները պետք է ներկայացնեն, տեղեկացնեն, լուսաբանեն համապատասխան արտաքին գերատեսչություններին, թե ինչ քստմնելի սադրանք է կազմակերպել բռնապետական Ադրբեջանը, ինչպես նաև խորհրդարանական մեր ունեցած հարթակները, կուսակցությունների մեր պարագայում, ալդեի խողովակները, մյուս ուժերի պարագայում, նրանց ասոցացված եվրոպական կառույցները, յուրաքանչյուրը իր տեղում պետք է բնականաբար այդ իրազեկման աշխատանքները տանի, բացատրի, ցույց տա, թե ինչ այլանդակություններ են իրենց թույլ տալիս մեր թշնամիները, և որ ապագայում էլ բոլոր տեսակի արձագանքները լինեն միանշանակ, լինեն աներկբա, ոչ թե կողմերի հանդարտվել, կողմերին կոչ ենք անում, այս այն այդ կոնկրետ թիրախավորված Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Եվ ես առումով բոլորս բնականաբար շատ գործ ունենք անելու, թե տեղեկատվական դաշտում պատերազմի, թե նաև արտաքին քաղաքական։ Հիմա արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին։ Ըստ էության 5-րդ անգամ մենք ունենալու ենք արտակարգ դրություն։ Իսկ առաջին անգամ հայտարարվել է արտակարգ դրություն, 4-րդ անգամն է, իսկ 4 անգամ երկարացվում է, սա 4-րդ անգամն է, և քննարկվում են սահմանափակումների ողջամտությունը, թե որքանով են ողջամիտ, որն է ճիշտ աշխատել, որը սխալ, ակնհայտ է, որ իրավիճակը ըստ էության լավ չի կառավարվել, մեղմ ասած, որի արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք։ Այսինքն այսօր մենք այս 4-րդ երկարացումը քննարկում ենք մի իրավիճակում, որ ունենք հազարավոր աշխատանքից զրկված մարդիկ, ունենք ծանր տնտեսական վիճակ, ծանր սոցիալական վիճակ և առողջապահական իրավիճակն էլ ըստ էության ծանրաբեռնված է, ամբողջ համակարգը և ավելի շատ ծանր վիճակում ենք գտնվում։ Եվ այս առումով ես ինչու էի հարցնում, որովհետև երբ որ առաջին անգամ արտակարգ դրություն հայտարարվեց, իմաստ կար սահմանափակում, կար կարանտին, որի ժամանակ պետք էր համապատասխան միջոցներ ձեռնարկել, մարդկանց ֆինանսավորել, աջակցել սոցիալական առումով, որ նրանք դուրս չգային և ամենայն խստությամբ մենք կարողանայինք պահպանել, որի արդյունքում ես կարծում եմ, որ մենք կարողանայինք շատ հեշտ արագ դուրս գալ այդ վիճակից։ Բայց հետո նաև մենք ունեցանք բացվելու այս հանգամանքը,
որի արդյունքներով նաև ունենք հիմա այս բարձր ցուցանիշները։ Այսինքն պետք է մարդկանց փող տայինք, որ տանը մնային, չտվեցինք, բացեցինք, որ փող չտանք, եւ ունենք այն, ինչ որ այսօր ունենք։ Հիմա մեզտեղ հարց առաջանում։ Լավ, այս սահմանափակումները, որոնք որոշեցության կան, արդյոք հնարավոր չէ դրանք պահպանել առանց արտակարգ դրության իրավական ռեժիմ։ Այսինքն մարդը կորոնավիրուսով վարակված է, ասում եք տանից դուրս մի արի, օրինակ ես չգիտեմ էլի, ասենք ոնց է հնարավոր, որ այդ սահմանափակումը մենք չկարողանանք ապահովել առանց արտակարգ դրության իրավական ռեժիմի։ Այսինքն տնտեսությունը ըստեյության բաց է, բայց ունենք էլի սահմանափակումներ, որի արդյունքում չգիտեմ, ռեստորանային համակարգը երկրի անդադար կառավարության արժե բողոքի ակցիաներ են, դրան գումարում արտագնա աշխատողների խնդիրները, որ մարդիկ չեն կարողացել գնալ աշխատանքի եւ իրենք էլ գումար չեն աշխատել, որ տուն ուղարկեն, դրան գումարվում է տուրիստական սեկտորի ամբողջությամբ տապալումը, եւ այս առումով մենք չենք տեսնում որևէ ձեւով, որ կառավարությունը ցույց տա, որ իրավիճակը կառավարում է, որ ցույց տա, որ այս իրավիճակում լուծումներ են առաջարկում եւ խնդիրներ են լուծվում։ Եվ այս առումով նաև ուզում եմ անդրադառնալ ոստիկանության գործողություններին, որ այն ինչ որ մենք տեսնում ենք, իրապես անհամաչափ է, անհամաչափ գործողություններ, անտրամաբանական որոշումների կիրարկում, որ որոշ անտրամաբանական է, տեսեք, պալետին հարց տրվեց, բաց տարածքում բնության գրկում մարդուն գնում են, ասենք դիմակ չկրելու համար դուգանում են, տրամաբանություն չկա, սա բացի դժգոհությունն է, ուրիշ ոչ մի բան չի առաջացնում, ոչ առողջությանն օգուտ, ոչ մի բանին օգուտ չի ընդհանրապես, եւ մարդկանց աշկից ուղակի գնում այդ ամեն ինչ արտակարգ դրությունն էլ դուգանքներն էլ իրար վրա կուտակվում են։ Եվ այս առումով ես ուզում եմ կոչ անել, որ ոստիկանությունը սահմանափակումների կիրարկման հետ կապված հնարավորինս տրամաբանության սահմաններ վերադառնա, դրան գումարած նաեւ կառավարության առջեւ այլ վայրերում մի մարդու իրականացված ակցիան դառնում է բան, մի մեծ օրվա լուսաբանման թեմա, որովհետև այդ մի մարդուն բերման են ենթարկում։ Ասենք ինչի համար էլի։ Ասենք եթե բերման չենթարկեին, միգուցե մի 30-40 մարդ նույն տարածքում իար շատ մոտ չեր շփվի։ Բայց դա արվում է։ Իսկ ինչ գիտեք դրա պատճառով էլ չի օրինակ կորոնավիրուսը տարածվում։ Մեկ որ ասում են կառավարության նիստում քննարկում են, ասում են դե մարդկանց աջակցություն տվին ֆինանսական, գնացին բանկ, հերթ կանգնեցին, վարակվեցին։ Ինչ անեն, չտային աջակցություն, հա, հարց։ Կառավարության նիստում դա քննարկվում էլի։ Բայց հիմա այդ նույն բանը կարելի ասել էս բերման ենթարկելու այդ process-երի վերաբերյալ։ Որտեղ ուղղակի մենք նայում ենք հետևյալ կերպ, որ հնարավորինս անդրադառնանք այն հարցերին, որոնք շատ կարևոր են։ Դե չէ, այնքան բան կա ասելու այս արտակարգ դրության իրավիճակում թույլ տրված սխալների մասին։ Դու գիտեք, որ նախաձեռնություն կա քնիչ հանձնաժողով ստեղծելու, եւ ես տեսնում եի արձագանքի իշխանությունների, որ դա ժամանակավրեպ է, դրա կարիքը չկա։ Այդ այն դեպքում, որ բոլորը գիտեն, որ հանձնաժողովը սեպտեմբեր ամսին է գործելու։ Հունիսին ասում են դա ժամանակավրեպ է։ Հունիսին ասում են սեպտեմբերին ժամանակավրեպ է։ Այսինքն ի՞նչ, դուք գիտեք, որ սեպտեմբերին ի՞նչ է լինելու։ Կամ այդ ի՞նչ բան է, ցուցանիշա, իներցիա, իներցիան եք դուք նայել, ասում է սեպտեմբերին կլինի 140-ի կարգի օրական։ Այսինքն չի կառավարվելու հայս իրավիճակը։ Տպավորությունը իներցիայի բարձի թողի թողած է, ինչքան կգնա կգնա, դե տենանք ինչ կլինի։ Ինչ անենք դե բան։ Եվ այս առումով օրեցօր դժգոհությունները բարձանում են։ Միանշանակ ժողովրդի մեջ կարծիք կա, որ արտակարգ դրությունը չպիտի երկարացվի, այլ ուրիշ ձևով պետք է այդ սահմանափակումները կիրարկվեն։ Մեր կարծիքը գիտեք, որ այն ապօրինի է առաջի երկարացումից հետո, որտեղ Հայաստանի Հանրապետությունում 30 օրից ավել չի կարելի երկարացնել արտակարգ դրությունը, եւ բոլոր այն որոշումները, որ հիմա ընդունվել են քաղաքական, քաղաքացիական իրավունքների սահմանափակումները, դրանք ապօրինի որոշումներ են։ Դրա մասին բազմիցս խոսել ենք, քնիչ հանձնաժողովը դրանով բնականաբար կզբաղվի։ Բայց այստեղ էլ այլ հարցեր են մնացել, օրինակ բանկերում, վարկային կազմակերպություններում հազարավոր մարդկանց վարկային բերի հետ կապված որևէ լուծում չտրվեց այդպես էլ։ Որևէ բան։ Մենք 2 օր առաջ էի գյուղերում, հիմնական հարցը սա է։ Ասում են, բա խոսք են տվել, որ դուք անհատական կարգով կգնաք բանկ կամ վարկային կազմակերպություն, անհատական կարգով ձեր դրության մեջ կմտնեն եւ ձեզ կհասման նման բան չկա։ Այդ ու՞մ են օգնել։ Այդ ո՞նց են օգնել, երբ են օգնել։ Նույնը հարկային եւ
մաքսային մարմինների վարչարության հետ կապված կարող եմ ասել։ Այսինքն հարկային արձակուրդ տալու, հարկատուի դրության մեջ մտնելու առումով էլ որևէ բան չկա։ Տուժ ու տուգանքներ ա գնում բոլոր ուշացված հարկերի համար։ Հույսը նայա, որ դա տես կուտակվի, հետո այդ գույքը կգան գրավ կդնեն, որ գրավ կդնեն, հետո որ կտան, հետո որտեղից կտան, երբ կտան, այդ ոնց գրավ կդնեն։ Հաջողություն կա նաև հարկային արձակուրդ տալ։ Միջազգային փորձերի ընթացքում մանրակրկիտ ներկայացրել ենք եւ 100 000 դրամների տրամադրման եւ հավելյալ թոշակի տրամադրման հարկային արձակուրդի, վարկային արձակուրդի հետ կապված ոչ մի առաջարկություն ընդդիմության կողմից ներկայացված չի ընդունել կառավարությունը եւ ասելա մենք ամեն ինչ գիտենք, մենք սաղ կառավարում ենք։ Այսօր քննարկման ընթացքում ասում են, որ հայեցակարգային սխալներ են թույլ տրվել, բան, ընդ որում չի ասվում, թե դա ինչ սխալների մասին է խոսքը գնում։ Բնականաբար, չգիտեմ ով է ծիծաղում։ Պարոն նախարարը ծիծաղում։ Ահա բոլորը եք ծիծաղում։ Այսինքն հազարավոր մարդիկ այս պահին կորոնավիրուսով վարակված են, դուք ծիծաղում եք, հա։ Սովի են մատնված, դուք ծիծաղում եք։ Ժողովուրդ ջան, սա մեր իմ քայլը մեծամասնության ծիծաղն է։ Ես հույս ունեմ քնի չանձնաժողում չեք ծիծաղի։ Ում վրա եք ծիծաղում։ Նա չեմ։ Շնորհակալ եմ։ Բարգավաճ Հայաստանի կողմից նախաձեռնություն կա հավաքների սահմանափակումների հետ։ Ընդհանրակարգ այնպեսին է, որ պետքա դա ներկայացի, որ նոր կարծիք ասենք, բայց հիմա չկա նման հնարավորություն։ Մենք կողմ ենք, որ անտրամաբանական սահմանափակումները վերացվեն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ կոչեմ անում հարգանքով վերաբերել ամբիոնից խոսողներին, չընդհատել եւ ամբիոնից խոսողներին էլ կոչեմ անում չտրվել դահլիճի որևէ հատվածից եկող սադրանքին։ Այժմ հերթը Բարգավաճ Հայաստան խմբակցությանն է, խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության քարտուղար Արման Ամբովյանը։ Հարգելի քաղաքացիներ, հարգելի ազգային ժողով, նախ մինչև անցնելը բուն թեմային իմ ելույթի, կցանկանայի ես էլ անդրադառնայի այն իրադարձություններին, որոնք տեղի են ունելում Տավուշում։ Սա ակնհայտորեն ցույց է տալիս, որ Ադրբեջանը երրորդ անգամ վերահաստատեց իր հակահայկական, ես կանվանեմ հակամարդկային կեցվածքը։ Բոլոր փորձերը մեր կողմից խոսել իրենց հետ ինչ-որ քաղաքակիրթ լեզվով վաղթեուշ բերում են մի շատ կարևոր հետևությանը։ Յուրաքանչյուր այսպես կոչված խաղաղասիրական կամ, չգիտեմ, բարի սենց նպատակով խաղաղասիրական գործողություն կամ արտահայտություն յաս կողմից ընկալվում է որպես թուլություն եւ ազդակ, որ մեզ կարելի է կրկին անգամ հարվածել։ Իհարկե, ներողություն եմ խնդրում կոպիտ բարի համար, այս երկու օրվա ընթացքում իրենք բավականին լուրջ մռութներին ստացան, բայց սա բավական չէ։ Համոզված եմ, որ հայկական կողմի պատասխանը յուրաքանչյուր դեպքում պետք է լինի կոշտ եւ ինչու ոչ անհամաչափ, որովհետեւ ուրիշ լեզու Ադրբեջանը չի հասկանում։ Շատ պարզ պատճառով նա միտված չէ եւ նպատակ չունի լուծել հարցերը քաղաքակիրթ մեր հետ, հարցերը քաղաքակիրթ եղանակով։ Ինչևից անցնեմ բուն իմ ելույթին։ Տեղեկացնեմ, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ներկայացնում է որոշման նախագիծ, որով նախատեսվում է չեղյալ հայտարարել Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 16-ի համար 298N որոշման հավելվածի 4-րդ գլխով սահմանված հավաքներ կամ հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումները եւ արգելքները։ Նախ նշեմ, որ այս փաստաթղթի շուրջ մենք աշխատել ենք մեր արտախորհրդանային գործընկերների հետ, հայերենի կուսակցության հետ, դաշնակցության հետ եւ սա ըստ էության այդ քննարկումների փաստաթուղթը այդ քննարկումների հետևանքով է, այո, քննարկումների ժամանակ ենք մենք մշակել։ ՀՀ ազգային ժողովը, հիմա ես հիմնավորումները ներկայացնեմ,
ՀՀ ազգային ժողովը ՀՀ սահմանադրությամբ 123-րդ հոդվածի 3-րդ ազգային ժողովի կանոնակարգ ՀՀ սահմանադրական օրենքի 107-րդ հոդվածով եւ արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված կարգով կարող է չեղյալ հայտարարել արտակարգ դրության իրավական ռեժիմով նախատեսված միջոցառումների իրականացումը։ Սույն նախագծով առաջարկում է հանել հավաքների եւ այլ հանրային միջոցառումների իրականացման արգելքը, քանի որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ներկայումս զրկված է արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշման մեջ փոփոխություններ կատարելու հնարավորությունից, այդ իսկ պատճառով առաջարկ է արվում չեղարկել դրանցում առկա միջոցառումներից մի քանիսը, ինչի արդյունքում իրավական ակտ ընդունելու հնարավորություն ունեցող սուբյեկտները իրավասու կլինեն ընդունելու նոր որոշումներ, որոնք իրականացվեն սույն որոշման մեջ առկա իրավական խնդիրները հաշվի առնելով։ Այսպես, սույն որոշման նախագծով առաջարկում է, որպեսզի հանվեն առհասարակ հավաքներ եւ այլ հանրային միջոցառումներ իրականացնելու հետ կապված արգելքները, քանի որ սահմանադրության առաջին հոդվացի համաձայն Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական սոցիալական իրավական պետություն է։ Այս հոդվածում ամրագրված է Հայաստանի Հանրապետության էությունը, այն է Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, որի պարագայում հանրային իշխանության մարմինները իրենց գործունեության ընթացքում պետք է ղեկավարվեն միայն այնպիսի օրենքներով, որոնք ճշգրտորեն համապատասխանում են իրավունքի գերակայության սկզբունքին։ Ըստ այդմ էլ օրենքների եւ վավերացված միջազգային պայմանագրերի հակասության դեպքում պետք է կիրառվեն վավերացված միջազգային պայմանագրերը։ Իրավական պետության սկզբունքից բխում է նաև, որ մարդու իրավունքների եւ ազատությունների հիմնական իրավունքների եւ ազատությունների վերաբերյալ սահմանադրությունում ամրագրված դրույթները մեկնաբանելիս հաշվի է առնվում Հայաստանի Հանրապետության վավերացված մարդու իրավունքների վերաբերյալ միջազգային պայմանագրերի հիման վրա գործող մարմինների պրակտիկան։ Ինչպես նաև դրանց սահմանափակումների սահմանափակումները պետք է լինեն իրավունքի գերակայության հիմքով, թեև Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 76-րդ հոդվածը ընձեռում է հնարավորություն օրենքով սահմանված կարգով եւ բացառապես համաչափությամբ սկզբունքին համաունջ ժամանակավորապես կասեցնել կամ լրացուցիչ սահմանափակել հավաքների ազատությունը, սակայն որևէ առանց ողջամիտ ու համաչափ չափանիշների դրանց առհասարակ արգելքը, ինչը արտացոլվել է սույն որոշման մեջ, անխուսափելի առաջացնում է խորը հակասություն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջին հոդվացի հետ, քանզի իրավական եւ ժողովրդավարական բնույթ ունեցող պետությունում սոսկ համաճարակի տարածման կանխելու վերացական պատճառաբանությամբ հավաքների ազատության ամբողջական արգելք չի կարող կիրառվել։ Արդեն իսկ առկա է տարբեր երկրներում իրավական պրակտիկայի նախադեպեր, որոնց համաձայն կանխարգելիչ եւ պաշտպանիչ միջոցների պահպանության պայմաններում հավաքների ազատությունը ամբողջովին չի սահմանափակվում։ Ֆրանսիայի պետական խորհրդի դատարանը բողոքի հիման վրա 2020 թվականի հունիսի 12-ին թիվ 44046, 44056 եւ 44015 որոշումներով արձանագրել է, որ եթե պահպանվում են առողջապահության ոլորտում լիազոր մարմնի կողմից ներկայացվող կանխարգելիչ միջոցառումները, ինչպիսին են օրինակ դիմակ կրելը կամ սոցիալական հեռավորության պահպանումը, ապա հավաքների ազատությունը չի կարող սահմանափակվել, եթե հավաքի մասնակիցների թիվը չի գերազանցում 5000-ը։ Գերմանիայի սահմանադրական դատարանը 16.03.20 թվականին կայացրել է նույնաբովանդակ որոշում, որով ոչ բոլոր հավաքներն են ենթակա սահմանափակման կամ կասեցման, ընդգծելով, որ կանխարգելիչ միջոցառումներով դիմակի առկայություն եւ սոցիալական հեռավորության պահպանման դեպքում սահմանված պայմանների դեպքում հավաքների ազատությունը չպետք է սահմանափակվի։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 5-րդ հոդվածի առաջին մասի համաձայն Սահմանադրությունը ունի բարձրագույն իրավաբանական ուժ։ Սահմանադրության 6-րդ հոդվածի առաջին մասը հստակ ամրագրում է, որ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները ու պաշտոնատար անձինք իրավասու են կատարելու միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ կամ օրենքով։
Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 76-րդ հոդվածին համաձայն արտակարգ կամ ռազմական դրության ժամանակ մարդու և քաղաքացու հիմնական իրավունքները և ազատությունները բացառությամբ սահմանադրությամբ մի քանի հոդվածների կարող են օրենքով սահմանված կարգով ժամանակավորապես կասեցվել կամ լրացուցիչ սահմանափակումների ենթարկվել միայն այնքանով, որքանով դա պահանջում է իրավիճակը, արտակարգ կամ ռազմական դրության ժամանակ պարտավորություններից շեղվելու վերաբերյալ ստանձված միջազգային պարտավորությունների շրջանակներում։ Այսպիսով, սահմանադիրի կողմից հստակ ամրագրվում է, որ արտակարգ դրության ժամանակ որոշակի իրավունքներ և ազատություններ, այդ թվում Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 44-րդ հոդվածով նախատեսված հավաքների ազատությունը կարող են միայն կասեցվել կամ ենթարկվել լրացուցիչ սահմանափակումների, այլ ոչ թե արգելվել։ Հավաքները արգելելու լիազորություն կառավարությունը տրված է արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 7-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետով։ Տվյալ դեպքում նորմատիվ իրավական ակտում որևէ տարբերակում չի նախատեսվել արգելել, կասեցնել և սահմանափակել իրավական եզրույթների միջև, ինչի արդյունքում դրանք անհիմն նույնացվել են։ Մասնավորապես, կասեցում եզրույթը օգտագործելիս սահմանադիրը նկատի ունի արտակարգ դրության հայտարարելուց առաջ արկա հավաքների դադարեցնելու, իսկ հետագայում դրանց անցկացման նկատմամբ բացառապես սահմանափակումների իրականացնելու համաչափ անհրաժեշտությունը։ Հատկանշական է, որ նույն հավելվածի 17-րդ հոդվածի կետը թույլատրում է հանրային միջոցառումների իրականացումը, եթե դրանք չեն գերազանցում 20-16-03-20 թվականի դրությամբ, իսկ 14-20 թվականի դրությամբ 5 մասնակիցը։ Հավաքը որպես առանցքային նշանակություն ունեցող քաղաքական հիմնական ազատություն նույնպես հանդիսանում է հանրային միջոցառում, մինչդեռ այն արգելվել է ընդհանրապես և անգամ անձանց որևէ նվազագույն քանակ սահմանված չէ։ Փաստորեն, նախապատվություն է տրվել ոչ թե համաճարակային անվտանգության կանոնների պահպանմանը, այլ հակահամաճարակային պայքարի պատրվակով իսպար արգելվել են քաղաքական հանրային միջոցառումներ։ Ընդ որում, ավելի քան ակնհայտ է, որ հանրային միջոցառումները անկախ դրանց քաղաքական կամ ապակաղաքական լինելուց կարող են ունենալ միևնույն հանրային վտանգավորությունը, վարակիչ հիվանդությունը տարածելու տեսանկյունից, եթե չեն պահպանվում անհրաժեշտ կանոնները։ Կարող ենք համարում նաև նշել, որ Վենետիկի հանձնաժողովը 1-02-2014 թվականի իր կողմից տրված խորհրդատվական կարծիքի մեջ հստակ ամրագրել է, որ ներպետական օրենսդրությամբ հստակ պետք է նախատեսվեն հավաքների ազատության իրավունքի ղեկավար սկզբունքները, որոնցից հատկապես առանձնացվում են հավաքները իրականացման թույլատրելության կանխավարկածը, խաղաղ հավաքների պաշտպանելու պետության պարտականությունը և համաչափությունը։ 30 վայրկյան, այո, 30 վայրկյան ավարտում եմ։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Աշույան ընդդեմ Հայաստանի գործի 17-07-2008 թվականի վճռով արձանագրել է, որ հավաքների ազատության իրավունքները ժողովրդական հասարակությունում հիմնարար իրավունք են։ Կառավարության որոշման մեջ առկային մարդու հիմնական իրավունքների և ազատությունների մի շարք էական սահմանափակումներ, որոնք կատարվել են առանց հիմնավորման, ինչն էլ հակասում է ՀՀ սահմանադրության 79-րդ հոդվածին, ինչպես նաև ԵԽ նախարարների կոմիտե 2004 թվականի դեկտեմբերի 15 թիվ 2004 թվականի 20 բանաձևի 34-րդ կետով ամրագրված նորմին։ Սույն նախագիծը ուղղված է Հայաստանի Հանրապետությունում հայտարարված արտակարգ դրության ժամանակ մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների պաշտպանության և լիարժեք երաշխավորումը, հաշվի առնելով նաև համաշխարհային առողջապահական պանդեմիան և դրա կանխարգելման կարևորությունը։ Շնորհակալություն։ Իմ քայլը խմբակցության անունից կխոսի Անդրանիկ Քոչարյանը։ Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, կառավարության հարգարժան անդամներ, մինչև ելույթին հասնելը մի լավ լուր հաղորդեմ ձեզ մեր զինված ուժերի գործողությունների խճանկարից, այս պայդրությամբ մենք ունենք խոցած ոչ միայն մեկ անօթաչու թռչող սարք, այլ մի քանիսը, որոնցից մեկը կամիկազը,
բոլոր հակառակորդի գործողությունները ըստ էության ճնշվել են իրենց տրամաբանության մեջ, եւ մնացած հարթակներում արդեն հարցի քննարկումները կապված է թե որ երկիրը ինչպես կկառուցի, ինչպես նշեց պարոն Ռուբինյանը։ Հիմա պարոն Մելքունյան ափսոս դալի չի, որովհետեւ այդտեղ խոս գնաց ինչ որ միջոցներ Հայաստանին տրամադրելու եւ չօգտագործելու մասին, ուզում եմ մի փոքր հանդարադարձ անեմ, որովհետեւ Սադամ Նաջիդովիչի միլիարդները շատ բարդ է օգտագործել պարոն Մելքունյան, որովհետև դրանք շատ ռիսկային են եւ դրա հետևանքները ամբողջ աշխարհը չի կարող չնկատել եւ հետևանքները լինելու են ծանր։ Պարոն Աբովյան, շատ լավ է, որ այդ նախաձեռնությունը արտակարգ դրության ռեժիմի հետ կապված ներկայացրեցիք երեք կուսակցությունների, Բարգավաճ Հայաստանը Դաշնակցության հետ հին կոալիցիոն հարաբերություններ ունեն եւ դա բոլորը գիտեն, բայց հայրենիք կուսակցություն, երբ որ թողեք, որպես այս կուսակցությունը կայանա, վերջին աշխով դեռ չեքիստական բաների մեջ են, նրանք կայանալու երկար ճանապարհ պետք է անցնեն, եւ ճանապարհ անցած մեր կուսակցությունները թողեք, որպես իրենք իրենց օրակարգը ճիշտ կառուցեն, հայրենիքին ուզում ասեմ, թողեք հանգիստ, ես շատ հարգելով եմ ասում դա, որտեւ այնտեղ բազմաթիվ հարցականներ կան, որտեւ իրականում մի հատ ֆոտո տեսա, նստած այն հայրենիք կուսակցության ղեկավարը, մեր իշխանության ժամանակ պաշտոնավորված պարոն Վանեցյանը արդեն հետնամ ասում էր, առջևում նստած էին նախկին, ուրեմն այդ համակարգի ղեկավար Դավիշանազանը եւ այդ համակարգի քաղաքական լիդեր հայտարարած Արաս Սահակյանը, մի քիչ տարօրինակ բաներ կա, ուշադիր եղեք։ Հիմա բուն կորոնավիրուսի հետ կապված եւ մեր կառավարության նախաձեռնությունը, բուն այն ինչ որ կուզեի մեր ֆրակցիայից ես ներկայացնեի մեր ազգային ժողովին, կորոնավիրուսի առողջապահական բարդ խնդրի պայմաններում Հայաստանի կառավարությունը ազգային ժողովը բերել Հանրապետությունում արտակարգ դրությունը երկարաձգելու վերաբերյալ նախագիծ, ակնկալիքով, որ խորհրդարանը զորավիկ կլինի այս առաջարկի կատարմանը։ Համավարակից բացի Հայաստանը երեկվա իրադարձություններից հետո հայտնվեց սահմանային լարվածության կիզակետում, որը կարծես ձեռք է բերում էսկալացիոն դրսևորում։ Ստեղծված իրավիճակում խոսքս ավելի հասանելի դարձնելու համար թերևս օգտվեմ Հրանտ Մաթևոսյանի մտքերից։ Դու գիտեք, որ ես բազմիցս օգտվում եմ մեծ Հրանտ Մաթևոսյանի մտքերից, որտեղ դա մեծերը ոնց որ թե երբեք չեն սխալվում մեր ճիշտ ուղեգից ցույց տալու առումով։ Տուն ենք բարձրացնում, որ երևալու է աշխարհի բոլոր ծակերից և բոլորիս հպարտությունն է լինելու, նրա գոյությունը բարձրերից վեհացնելու, ընկածներից բարձրացնելու, խոնարհներից շտկելու է, անվանիներից նա ազգանուն է շնորհելու, անանուններից ինքնություն և անտերներից տիրություն։ Ամուր տուն բարձրացնելու համար անսասան հիմքեր են կարևոր, հողի մեջ խորը գցված արմատները, որ խարսխելու են տունը ու չեն թողնելու, որ այն երերա։ Անհերքելի է, որ մեր պետության առաջ ծառացած յուրաքանչյուր խնդիր բազմիցս հաղթահարվել է միասնականության շնորհիվ, որը մեր մեծերի շրթունքներից հնչեցրած աստվածաշնչյան ճշմարտություն է։ Ակնհայտ է, որ քաղաքական դաշտում հայտնված որոշ ուժեր և անհատներ նման դժվար պահին կառավարությանը օգնելու փոխարեն կորոնավիրուսը և նույնիսկ լարված անվտանգային ֆոնը տարբեր եղանակներով օգտագործում են որպես գործիք իշխանության դեմ։ Բնականաբար, առհամարելով նմանօրինակ ապարդյուն ջանքերը անկախ բոլոր տեսակի սադրանքներից, իշխանությունը շարունակելու է գործել բացառապես ազգային օրակարգի շահերից ելնելով, օգտվելով մեր մեծերի միասնության, բարոյականության և նրանց կրած արժեքների վերաբերյալ մտորումներից ու պատգամներից։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջապահական և ցանկացած այլ անվտանգային սպառնալիքի չեզոքացումը բարձր լեգիտիմություն ունեցող կառավարության և այդ կառավարությունը ձևավորված խորհրդարանի գլխավոր խնդիրն է։ Ուստի իմ քայլը խմբակցությունը իր աջակցությունն է հայտնում կառավարությանը համաժողովրդական շահից բխող այս նախաձեռնությունը իրականացնելու գործում։ Շնորհակալություն, առողջ եղեք։ Հարգելի գործընկերներ, կարծում եք չէ կարարկի, եթե ես առաջարկեմ ընդմիջում չանել և լսել հիմնական զեկուցող փոխվարչապետ Տիգրան Ավինյանի եզրափակիչ ելույթը, որից հետո, ինչպես արդեն պարոն Աբովյանը ասեց, քվեարկության ենթակա ազգային ժողովի որոշման նախագիծ ունենք, որը չի քննարկվելու, այլ միայն քվեարկելու է, և ահա պարոն Ավինյանի ելույթից հետո մենք քվեարկենք այդ նախագիծը։ Այժմ եզրափակիչ ելույթի համար ամբյոնի մոտ եմ հրավիրում
հիմնական զեկուցողին Տիգրան Ավինյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հնչեցված հարցերի և նաև կարծիքների համար։ Նախ անդրադառնամ պարոն Մելքումյանի և պարոն Մարուկյանի կողմից բարձրաձայնված հայեցակարգային խնդիրներին։ Ես պետք է խնդրեմ այնուամենայնիվ մեր հարգելի գործընկերներին մի փոքր երևի թե ավելի ուշադիր լինել այս ամբիոնից հնչեցվող խոսքի նկատմամբ և ամբողջ իմաստով և բովանդակությամբ հասկանալ, որովհետև իմ մոտ տպավորություն ստեղծվեց, որ կամ ես իմ միտքը լավ չեմ արտահայտել, կամ իրապես ուղղակի ինձ չեն լսել, որովհետև ես խոսում էի համակարգային խնդիրների մասին, ինստիտուցիոնալ խնդիրների մասին, որոնք որ անձերով պայմանավորված չէին, և պետք է ևս մեկ անգամ շեշտեմ, որ նմանատիպ խնդիրներ ունեցել ենք այո, և դրանք կապված են եղել վերահսկողության հետ, և լայնամասշտաբ ռեֆորմներով մենք այդ խնդիրները թիրախավորել ենք, և կարծում եմ մոտակա ժամանակներում լուծումները նույնպես կտրվեն։ Պարոն Աբովյանի բարձրաձայնած առաջարկի հետ կապված այս որոշման նախագիծը, որը որ 3 կուսակցություններով միասին մշակվել է, ես իհարկե բովանդակությունը այն է, որ առաջարկվում է սահմանափակումները հանել հավաքների և միջոցառումների, և դա նշանակում է, որ ընդհանուր առմամբ պետք է թույլատրվեն բոլոր տիպի միջոցառումները, որոնք որ նախկինում արգելված են եղել, և դա նույնպես ենթադրում է, որ ամենա ռիսկային փաստացի վարակի տարածման տեսանկյունից տեսակի միջոցառումները նույնպես պետք է արգելված չլինեն, և եթե բոլորս հիշում ենք, թե այս պատմությունը ինչից սկսեց, պետք է նաև վերհիշենք հենց ամենասկզբում նմանատիպ մի միջոցառումից մոտավորապես 50-ից 70 հոգի վարակակիրներ ունեցանք, և նմանատիպ միջոցառումները լինեն դրանք հարսանիքներ, կնունքներ, նշանդրեքի արարողություններ, ծննդյան արարողություններ, որևէ կերպ չեն կարող այս փուլում, այս պայդրությամբ թույլատրվել։ Մենք ուզում ենք օր առաջ բոլոր նմանատիպ միջոցառումները թույլատրել, և ուզում ենք օր առաջ բոլոր սահմանափակումները հանել, բայց այս իրավիճակում կարծում եմ այս առաջարկը քննարկել չարժի։ Ինչ վերաբերում է հնչեցված հակառեկորդներին, գիտեք, ես միանշանակ վստահ եմ, որ այն գործողությունները, որոնք որ իրականացրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իդեալական չեն, բայց ես նաև կարող եմ պնդել, որ մենք մեր գործողություններում եղել ենք մաքսիմալ թափանցիկ, մենք տեստավորման տեսանկյունից մեր կարողությունները տասնապատկել ենք, և այդ իսկ պատճառով այլ երկրների համեմատությամբ, որտեղ բավականին խիստ են այն չափորոշիչները, որով որ մարդիկ կարող են տեստավորվել, Հայաստանի Հանրապետությունում տեստավորումը, ՓՇՌ տեստավորումը բավականին հասանելի է, և նաև համապատասխանաբար մենք ունենք նաև տեստավորմանը համահունչ բարձր արձանագրվող թվեր։ Ես կարծում եմ, որ այս առումով մենք ճիշտ քաղաքականություն ենք վարում, հնարավորինս լայն քանակով տեստավորում ապահովելով, և հնարավորինս շատ դեպքեր արձանագրելով, որովհետև այդ նույն դեպքերը հնարավորա չարձանագրել, եթե տեստավորումը նվազեցնենք, և փաստացի մենք գնացել ենք հակառակ ուղությամբ, և մոտավորապես տասնապատկել ենք մեր տեստավորման կարողությունները և քանակները, սկսել ենք արտադրել թեստերը Հայաստանում, և համապատասխանաբար այդ թվերը արձանագրվում են, և կարծում եմ պետք է շարունակենք այս ուղությամբ աշխատանքները և պահպանել թափանցիկ գործելավոճը, որևէ քննությունից
չենք խուսափում, եթե նման քննության կարիք լինի, եւ կարծում եմ, որ այդ զուտ արդեն պետքա հասկանալ, թե ինչ հարցերի շուրջ այդ քննությունը պետքա տեղի ունենա, որովհետեւ բոլոր հարցումներին հնարավորինս մանրամասնորեն պարետատունը փորձում է պատասխանել ամենայն դետալացված, որպեսզի հարցեր հետագայում չմնան։ Ինչ վերաբերում է հետագա մեր քայլերին, կարծում եմ, որ նմանատիպ վարակի տարածման իրավիճակը պահպանելու և կանոնների վրա մի փոքր ավելի խիստ վերահսկողություն սահմանելու դեպքում մենք կարող ենք արձանագրել թվերի որոշակի նաև հետագա նվազում, որը մեզ թույլ կտա խոսել տարբեր ոլորտներում բնականոն կյանքին վերադարձի պայմանները և կանոնները, և ես հուսով եմ, որ այս տենդենսը մենք կարողանանք պահպանել, և բոլորիս մաղթում եմ առողջություն, շնորհակալություն։ Շատ լավ, այժմ հարգելի գործընկերներ, ես քիչ առաջ ասեցի, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ներկայացրել է որոշման նախագիծ, որով առաջարկվում է չեղյալ հայտարարել կառավարության 2020 թվականի մարտի 16-ի N298-ն որոշման հավելվածի 4-րդ գլխով սահմանված հավաքներ կամ հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումները և արգելքները։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն նախագիծն առանց քննարկման քվեարկության է տրվում եզրափակիչ ելույթից անմիջապես հետո։ Ազգային ժողովի այս որոշումն ընդունվում է պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ, այժմ պետք է քվեարկենք վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն։ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից ներկայացված նախագծին իմ քայլը խմբակցությունը դեմ է քվեարկելու։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, քվեարկության է դրվում Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացրած կառավարության 2020 թվականի մարտի 16-ի N298-ն որոշման հավելվածի 4-րդ գլխով սահմանված հավաքներ կամ հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումների վարգելքները չեղյալ հայտարարելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 21 դեմ 60 ձեռնպարզ 0 որոշումը չի ընդունվել, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի հատուկ նիստը ավարտված է։